tu lovnes. Nu kiongi. Nu musi. Varashke. Aristakes. Sirimatyukneret. Բարև ձեզ, ցույցի մասնակցածներ ջան, գինի լցրեք, որ չհիվանդանաք, տաքանաք, մեռնեմ ես ձեզ լավն եք այսօր, ախ։ Չվախենաս, ասի երգը, հայրս հենց են երգում, ցավը տանեմ, Թալիաթի սպանելուց առաջ, ասենց բաներ ենք անում։ Գետն ենք գցելու թուրքի գահը, հասկանում ես, մենք հայերը, թուրքի գահը այսպես չափելու ենք այսպես գետն ենք, անեն կոկոլիկը լացրնի, կեկելիկը չհասցնի կլինյակ սվերի, գինիլից, անկերը ջան գինիլից, խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, ցույցին մասնակցողացանուշ, բա, գինիլից, անկերը ջան գինիլից, խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, թեմերյանի բախտը բացվեց գինիլից, անկերը ջան գինիլից, խմողացանուշ, անուշ, բարև ձեզ, հեսա միատ սաղ ուղարկեմ աշխարի 4 կողմերը, 4 ուղություններով ուղարկեմ լայվ լինքը, Այս անգամ Թալիաթ Փաշան չի փախնելու Ընկեր ջան գինիլից խմողացանուշ, անուշ, խմողացանուշ Զարկեց ջախտին փրեց գետնին գինիլից Ընկեր ջան գինիլից խմողացանուշ, անուշ, խմողացանուշ Թալիաթին գցին Հայոց կամավորը գինիլից, ընկերը ջան գինիլից, խմողացանուշ, անուշ, խմողացանուշ Կեցե հայոց կամավորը գինիլից, ընկերը ջան գինիլից, խմողացանուշ, անուշ, խմողացանուշ Սաղ գազն պարողները, սաղ սենց կոնկրետ, կոչարյով բանով Իսադակըտ միշտ պարավոր Շիրիմիտ լույս Քրիստափոր Կետքոնով կշնորհավոր գինիլից Ընկեր ջան գինիլից Խմողացանուշ, անուշ, խմողացանուշ Մայիս 28 շնորհավոր գինիլից Անկեր ջան գինիլից Հեսան ու սայջը սրգնան Հեսած ջաջան նատ եք ասեն Մայիս 28 շնորհավոր գինիլից Անկեր ջան գինիլից Խմողացանուշ, անուշ, խմողացանուշ Մայիս 28 շնորհավոր գինիլից Անկեր ջան գինիլից Խմողացանուշ, անուշ, խմողացանուշ Ջան, այսենց բոլորին այսենց սիրուն թայլերյանական տրամադրություն եմ մաղթում Թալիաթին գետնին փռելու և լուրը իր պորնիկ մորը ղրկելու Այս ես չեմ գրել, դաշնակցականներն են այս երկը գրել Բոլոր բողոքներով կարող եք դիմել իրենց, այս իմ բարերը չի Ոնց որ Գագիկ Սողոմոնյանի բարերի համար դիմեք Գագիկ Սողոմոնյանին Իդեպ հիշացնեմ, որ Սոֆուլիկո Հովսեփյան դեռևս պնդում է, որ ես եմ Գագիկ Սողոմոնյանը ու ձեզ խնդրում է որ դուք մի հատ իմանաք այդ աղջիկը որտեղ է աշխատում, որ ձեզ այս տեղեկություններ է տալիս Ուրեմն սենց Սոֆուլիկ կիսագրագետ չգիտեմ ինչ կենթանի, որ մասնակցել ես այս համահայկական դավաճանական գործընթացին ու քեզ չտվա, որ մանդատդ մի քիչ ունեց աչես քաշը պարկովկա ես արել, դու տենց ինչ-որ բան է, էլի, ticket to freedom ես ձեռք բերել Այդ մեծախոսություններիդ փոխարեն, այդ դեբիլները, որ քեզ տես կեղծ ինֆոներ են իմ մասին տալիս, հեռախոսիս համար իրանցից վերցրու, իմացի, որ ես ադուշե աղջիկ եմ, ու զանգի մետ խոսա, որ տենց հայվանություն, կիսագրակ այդ ապուշություններ չտարածես։
Գեոքաղաքականությունը իմ մասնագիտությունն է, օրինակ քոնը հոգեբանությունն է ու չգիտես ինչի դու վեր ես ընկել պարլամենտում ու առհասարակ որևէ առնչություն չունենալով պետության կազմավորման, պետականաշինության հետ, որևէ գործողության հետ եւ միայն ունենալով կարիերա, այսպես ասած, չգիտեմ, ինչի է ձեր հոգեբաններին պետք եղել, սորոսական գրանտներով ինչ որ տենց ապուշություններով զբաղվել, էտա քո կարիերայի կրեշենդոն, օքեյ։ Անասա դու քո ռամկեքի մեջ մնա, ես չգիտեմ որտեղ եմ աշխատումս քեզ ստացած տեղեկությունների, չգիտեմ այսօր այդ Մոսադն է, թե KGB-ն է, թե ես չգիտեմ Պուտինի պրոյեկտն եմ, թե չգիտեմ ինչ եմ, բայց գոյություն ունի մարդկային օրգանիզմում 5 զգայարաններից կարևորագույններից մեկը աչքերը, որոնք ուղեղի այդ համադրությամբ ներգործում են որոշ գեոքաղաքական վերլուծաբանների վրա այնպես, որ նրանք հերիք չլեզուներ են ուսումնասիրում, հետո իրենց մոտ առաջանում է առավոտյան սուրճի հետ միասին կարդալ այսպես կոչված միջազգային մամլոմիջոցներ։ Okay, ասենք Jerusalem Post, Haaretz, Debka-File, Al Arabiya Network, այդ ենք նայում, Arab News, Iranian Mehr Agency, Tehran Times, Washington Post, New York Times, Wall Street Journal, ու մնացած լիքը բաներ։ Ու ես դա կարամանում շատ կարճ ժամանակում ու շատ արագ ձևով, որտեղ դա կոչվում է մասնագիտություն ջանիկս։ Ու ես այս կարևոր ինֆորմացիաներով տեղեկացնում եմ իմ ազգին, որովհետև ի տարբերություն քեզ, ոչ թե ես ցանկանում եմ պանթուրանական պրոյեկտից իրականացնել ծածկադմփոց, որը թաղում է Հայաստանը այնպես ինչպես խոստացել էր Թանսուչիլերը 93 թվականին, որ մնացյալ Հայաստանը ողջ մնացած Հայաստանը բնակ հայերի համար ծառայելու է որպես գերեզմանոց, որովհետև այդ քո սրտի թուրքերը ում արևով երթվում է քո կեկելը կոկոլը եւ քո ուղակի բոս Անասուն Արարատ Միրզոյանը, ում աշխատավայրի մասին դու ոչ միայն պետքա տեղեկացված լինես, այլ կոնկրետ գործողություններ իրականացնես, որ իր համապատասխան առաջին չակրան վերընկնի բանտում ու երբեք դուրս չտա, որովհետեւ այն ինչ գալիս է իր բերանից, գալիս է ուրիշ հասցեից, գալիս է առաջին չակրայից ցավոք սրտի, ոչ թե 6-րդ չակրայից։ 6-րդ չակրան պետք է այդել ուսումնասիրես, որովհետեւ քո մոտ երևում է դիսբալանսը ներքին չակրաների, էդ է լավ չի, ու այդ բաները սովորելու համար ես ոչ թե հատուկ չգիտեմ դասընթացներ եմ անցել, տուպոյ ջան, քեզ ոչ թե պետքա որ մեկը քեզ գրանտ տա, որ մի բան սովորես, այլ դու պրոստը քո աչք ականջ եւ մնացած գայարանները որպես հայ պետքա օգտագործես, ես մշեցի հայ եմ, որպեսի իմանաս։ Ասենք եթե չէ աննասունություն է տեղի ունենում, որ ամբողջ արևմտյան Հայաստան, Նախիջևան, Հայ Կարսով, Բանով իրեն ամեն ինչով Արարատ լեռ, Արցախ, այսօր իսկ նաև Սյունիք, հանկարծ դառնում է թուրքի ոտի տակ խալի, ջոգում այս կյանք։ Ամեն ինչ էս կյանքում որոշում է մոտիվացիան, ինչն է քեզ մոտիվացնում, քեզ մոտիվացնում է սորսի տված գրանտով, որ քեզ ասեն վայ, ստինու տենց պրադվին ու տակ այաչնեդից չեմ կարծում տենց ռուսական ակցենտ ունենաս, դու կոնկրետ Շիրագի ակցենտով ռուսերեն խոսալուց կլնես ու շատ լիքը տարասխալներով, բայց այդ գործը չի։ Բայց եթե դու քո էջերում իմ մասին գրես եզություն, տիպը մի հատ իմացեք ինքը որտեղ աշխատում, որտեղ տեղեկություն է տարածում, ասեմ քեզ այ անասուն։ Այդ դու պետքա այդ տեղեկությունները առաջնային կարգով տարածելիս լինես, նախ եւ առաջ քո դուբինա ուսապարկերի հավաքների ժամանակ, այդ ձեր դուբինաներից բաղկացած, որտեղ գոյություն ունի օբյեկտիվ գեոքաղաքական աքսիոմաների մի ամբողջ բույլ, ամբողջ մերձավոր արևելքով, որի պայմաններում մենք կոտորվում ենք, ջոգին հայվան ջան։ Էդ է քո առաջնային պարտականությունը։ Ոչ թե վերընկնես Facebook-ներում ու քաղաքացիների հասցեին կեղծ լուրեր տարածես։ Տիպը ինքը հերիք չի Գագիկ Սողոմոնյանը մի հատ է Մոսադում աշխատում։ Դու աննասուն չես, արա։ Մանդատը շպրտի այն աղբամանը, որի վրա գրված է քաղաքով մեկ, որ քո ուսապարկ ընկերներդ, ընկերուհիներդ, որոնց հետ 3 տարի շարունակ դու մեր երկիրը վաճառել ես, դավաճան հայվաններ են, այ էդ է քցի։ Այդ զիբիլի վեդրոն քցի ու գնա եկեղեցում ծնկաչոք աղաչի պաղատի, որ այդ 5000 տղու արյունը, որ դուք եք տապել ետիմ, քո վրա չհաշվի։ Ու քանի դու ներողություն չես խնդրում ու շարունակում ես նույն եզությունը, քո մասին սենց եմ ես խոսալու, որովհետև այդպես է թելադրում Հունաստանում ծնված դեմոկրատիան, ժողովրդավարությունը, ոչ թե քո ամերիկա-բրիտանական պեչատով եկած թուրքի տակ Հայաստանը խալի սարքելու ու տրորելու գերեզմանոցի վերածելու պրոյեկտները։ Եղավ Ատեղ է իմ ու քո տարբերությունը։ Անեցե մի տարածում, անեցե մի նստում, ինչ-որը տենց էլի ինքը քաղաքակիրթ աղջիկ է, հաստատ կյանք, դու պսիխապատ ես, դու պսիխոլոգ չես։ 5000 հոգու կյանքը կերած պատգամավոր լինելով հանդերձ, պատերազմի բոլոր նախանշանները ոչ միայն արհամարած, այլ ամեն ինչ արած, որպեսի այդ սիմպտոմների մասին
Չխոսեն մասնագետները, իսկ քո ամենաառաջնային պարտականությունը Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու ֆիզիկական անվտանգությունն է նախ եւ առաջ, որտեղ քո նման հիմարները, եթե քաղաքականության գործելակերպի կանոնները ոչ թե սովորած լինեն գրանտային ծրագրերում, այլ որպես մասնագետներ ուսումնասիրած լինեին, կհասկանայիք, որ 83% շրջափակված սահմաններով երկրում եւ ապրիլյանը նոր թևակողած, բայց ճիշտ դիվանագիտական նվաճումներ արձանագրած երկրին սպասվում են մեծ վտանգներ, կատարյալ բռնապետություն հանդիսացող Թուրքիայի եւ նրա հետ արագ տեմպերով ձեր իշխանության օրոք, արագագույն տեմպերով սերտաճող Ադրբեջանը, դա է քո առաջին, քո ամենակարևոր, ես կասեի, միակ պատասխանատվությունը։ Դու պետք է դրանով զբաղվես ու մենք ես պետք է ասենք, թե դու ինչով զբաղվես։ Այդ դու ես եկել հրապարակում մարդկանց խաբել, որ դու շատ ավելի լավ ես կառավարում երկիրը, որ մնացյալ բոլորը խաբեբաներ են, իսկ դու մտքի զնդան դարբնոց ու գրողոսև ջանդամ ես։ Այդ չեն քո, ովքեր են քո շեֆերը, դու ում հետևից ես արձանագրվել զինվոր, եթե ցանկանում ես հայոց քաղաքական դաշտում դառնալ գեներալ, շատ կարևոր է։ Ում հետևից ես դու գնում, ես նախընտրում եմ արցախցի ղեկավարներ, Արցախցի գեներալներ ոչ միայն ծագումով արցախցի, այլ ցանկացած ոք, ով Արցախյան ազատագրական շարժման, որի այսօր 33-ամյակն է սկզբի, եւ ոչ թե 32-ամյակ, այլ դուբինաներ։ Այս իրենց հետևից կգնամ, որպեսի ես, որպես զինվոր քայլելով, ինչ որտեղ հասցնեմ իմ երկիրը, որտեղ թուրքը իրան չի մորթում։ Դու ում հետևից ես գնացել։ Ում ես դու պաշտպանում, երբ որ իմ հասցեին ապուշություններ ես տարածում մարդկանց խնդրում, որ ինձ չնայեն ու իմ էջերը ենթարկվում են քո գոլեգա Ալեն եղջերավոր կենթանու կողմից կառավարվող, Ղումար բազների կողմից ստացած գումարներով համակարգվող, ֆեյքա զոմբիկայի ֆաբրիկաների կողմից։ Իմ էջերը հարցակման են ենթարկում, այ անասուն, որտեվ ես դնում եմ ու բոլորին բացատրում եմ, ես անում եմ ինչ որ քո գործն է, ես ասում եմ ինչով է զբաղված Իսրայելը, ինչով է զբաղված Իրանը, ու որտեղ են նրանց շահերը հատվում, Անդրկովկասում կոնկրետ աշխարհագրորեն որ տարածքում, այ դեբիլ, 21-րդ դարում դու ասում ես ինչի է այդ աղջիկը տենց բաներից տեղեկացված ու տեղեկացնում, ամեն հայ պետք է այս տեղեկություններով զինված լինի։ Բացատրում եմ Թուրքիայի էքսպանսիան, Թուրքիայի իրական կերպարը, այն գաղափարախոսությունը, որը իրենց գեոքաղաքական մաքսիմն է, Բյուզանդիայից գողացած կարմիր խնձորը, Կզլ Էլ-1, ես հարազատ լեզվով ասեմ, որտև ձեր Շիրակի մարզը հատկապես ընտրված էր և մնում է ընտրված այնքանով որքան ձեր անասունների հավաքածուն իշխանությանը, որպեսի ձեր կարծիքով, ձեր խաղաղասեր թուրքերի հետ ճանապարհ բացեք Շիրակից և իրար հետ միասին առևտրով զբաղվեք։ Դրա համար եք դուք սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթում իրականացրել։ Ոչ թե որ այս աղջիկը որտեղ է աշխատում, որ սենց տեղեկացված, այլ եթին։ Այդ ձեզ թվում է, որ հայ հասարակությունը, ձեր սրտի անասուն Լևոն Քորանը, անտեր դեբիլ հայվանը, ընենց է մեզ ոչնչացրել, որ մենք մեր երկրի անցուդարձը չիմանանք, մեր անվտանգային համակարգի մասին չմտածենք, ու դու էլ ասիչն ես դարձել էլի Հայաստանում, էդ է Հայաստանի ողբերգությունը, որ քոպես խյար հայվանները ասիչ են դարձել, իսկ ինպես մարդիկ դրսերից ենք աշխատում, եթիմ։ Առաջին իսկ ընդլայնված ռազմական համաձայնագրից հետո Ադրբեջանի և Թուրքիայի միջև դու պետք է զանգեր ինպես մարդկանց, ինձ չես սիրում, ջհաննամ գյոր սիրես, Կարեն Բեկարյանին պետք է զանգահարեիր, զանգահարեիր Անժելա Ալիբեկովային և Արաս Աղաթելյանին և հարցնեիր, ասեիր, այս Իջևանյան պապու արտակնոցի անցքը, որ մեզ նետել է, այս տվարու իր տվարուհի կնիկը, ոնց անենք, որ դուրս գանք, ոչ, դուք շարունակում եք թրքամետ, ողջ ձեր քաղաքականությունը և այդ մարդկանց դեմ ձերբակալության գործընթացներ եք սկսում։ Կարևորագույն անուններ հակաադրբեջանական քարոզչության ճիշտ ստրատեգիաներ կառավարած համակարգած այնպես, որ ամբողջ Ալիևյան անասուն հայվան կլանը ապրիլյանի ժամանակ չէր կարողանում իր ինֆորմացիոն պատերազմի դաշտում այսքան անգամ հաղթանակ արձանագրել։ Ձեր աշխատանքից հետո ես ցանկացած միջազգային մամլոմիջոցում, երբ որ կարդում եմ Արցախյան պատերազմի վերաբերյալ վերլուծականներ, հոդվածներ, կարծիքներ եւ այլն,
ողջ ադրբեջանական ինֆո զորախումբը թափված կոմենտներում ռուսերեն լինի, անգլերեն լինի, ֆրանսերեն լինի, թուրքերեն լինի, այնպիսի ծավալի ստորագույն հակահայկական արշավ է իրականացնում, որ ոչինչով չի տարբերվում 1915-ին նախորդած եւ 1915-ից ընդհանուր մինչեւ 23 թիվ զուգահեռ անցած հակահայկական քարոզչությունից, բայց հիմա դա միջազգային է։ Դուք ինչ եկել եք իշխանության, դուք ցեղասպանության պահանջատիրության գործում, նույնիսկ մեկ աղյուս մեր կառուցած պատին 100-ամյա պատին չեք կարողացել ավելացնել։ Ինչ իրավունքով եք դուք իշխանությունը վերածել ձեր սեփականաշնորհած ինչ որ մի այսպես մոնոպոլիայի։ Իշխանությունը ժողովրդինն է, իսկ իմ տեսակ ժողովուրդը անընդունելի է ձեր համար։ Իմ տեսակ ժողովուրդը անընդունելի է ձեր Թուրքիայի եւ Ադրբեջանի համար։ Կարեն Բեկարյանի պես մասնակետը անընդունելի է Ադրբեջանի համար։ Ալիևի հատուկ պատվերով պետք է քաղաքական դաշտից հեռացվեն թե Էլի Բեգվան, թե Բեկարյանը, թե Արման Թաթոյանը։ Բոլոր մասնագետներից հրաժարվում եք, որինչ ապացուցեք հայ ազգին, քանի վարկյան եւս ուզում եք ձգձգեք ձեր իշխանությանը ավելացնեք, դուք չեք զգում, որ դուք դաշը կոմայի մեջ չեք, դուք Ֆրանկենշտայն եք, շնչող դիակ եք, անհոգի, անուժ, անմիտ, անիմաստության դարբնոց։ Ինչպես կարող եք Պանթուրանիզմի շունչը հելել կապելը ոչ միայն Հայաստանը, ամբողջ Եվրոպան, ամբողջ Կենտրոնական Ասիան, բոլոր երկրները դիրքավորվում են, բոլոր երկրները հայտարարում են իրենց դիրքորոշումը այս գաղափարախոսության հանդեպ, ապա մարդկային թուրքական իշխանության հանդեպ, ապա մարդկային նույնիսկ իր ներքին հասարակության հանդեպ, այնտեղ են, որ ցանկացած ներքին տարաձայնություն ունեցող մասնագիտական մի ամբողջ պլանկտոնի Էրդողանը հայտարարել է որպես ահաբեկիչներ, այլ երկրների գործակալներ, ինչ որ չգիտեմ ինչեր, նույնը ինչ որ դուք եք մեր հասցեին անում, այ հայվաններ։ Ոնց չեք ամաչում դուք։ Կոկոլն է ձեր Էրդողանն ու Ալիևն, հա։ Այդքան թուրքի հարճ ես դու։ Ես չեմ հավատում, հարգելի պարոն Մանուկյան, որ այս ուսապարկերի հետ պետք է աշխատել այնպես, որ մի հատ էլ ինչ որ ապահով ելքի, ինչ որ ճանապարհ մնա եւ այլն եւ այլն։ Իրենք փաստացի դավաճաններ են։ Հրաժարվեն այդ մանդատից թե ոչ։ Իսկ դավաճան վարչապետի անդորը զավթած ամենադրական կարգի տապալման վարչապետի պաշտոնը զավթած այդ աթոռի վրա իր իջևանցի արտակնոցի օդը շնչած, հետույքով սոսնձով ընդեղ կպած, անասուն կենթանուն, ներխորհրդարանական ընդդիմադիր ուժերը ովքեր իրան դիում են մեծարգո պարոն վարչապետով, իրանք էլ են դավաճան։ Իրերը պետք է իրենց անուններով կոչել։ Ողջ Հայաստան, Արցախ, հայոց խնդիր հայկական հարցը պահանջատիրությամբ հանդերձ մի այսպես բանի պես առողջ մարմին էր, բերեցիք դրեցիք վիրահատարան, ասեցիք հիվանդ է այս մարմինը։ Հետո փնտրեցիք վիրահատությունից, բժշկագիտությունից գալակտիկաներ հեռու ամենամեծ ապուշներին դրեցիք իրենց ձեռքերում բժշկական գործիքներ, որոնց օգտագործումը պետք է ուղղակի ամեն մի գործիք իր հանրագիտարանը ունի օգտագործումից առաջ։ Ու թողեցիք, որ այդ տգետները էքսպերիմենտ իրականացնեն այդ մատղաշ մարմնի վրա, այդ 30-ամյա նոր պետականության վրա։ Վերջին շունչն է մնացել մեր երկրի։ Դուք հասկանում եք, որ Թուրքիան ժողովներ է կազմակերպում, հայտարարություններ է անում, տնտեսական մեծ ֆորումներ, ներդրումային փաթեթներ է աճ եւ ձախ ներկայացնում, այնպես կարծես հայ արդեն չկա, արդեն մահացել է, որովհետեւ այս բժիշկները իրենք մեր դիակը դրած ամեն կերպ փորձում են մեր արտերիան ամբողջովին կտրել, մեր ամբողջ արյան շրջանառությունը կասեցնել։ Դա է դարձել իրանց կյանքի հրամայականը ղեզոն դեթ խդայը, դրա համար են իրանք ընտրվել, դրա համար իրանք բերվել, ու այնքան դեբիլ են, որ չեն հասկանում, որ դեբիլ են։ Սոֆի Հովսեփյան, դու այնքան դեբիլ ես, որ չես հասկանում, որ դու դեբիլ ես, հասկանում ես, այդ շատ մեծ պրոբլեմ է։ Ու դու մասնագետի կարիք ունես, որ հասկանաս, որն է քո պատալոկը ու որն է քո պլինտուսը։ Ու քո պլինտուսը ինպես մարդկանց վրա պատալոկ չծախես, աղջիկ ջան։ Թե բա որտե
աշխատում, յեթիմի մեկը 3 տարի է տուն տեղ մյուս բաները թողած, ես ամեն կերպ ուզում եմ այնպես անեմ, որ մենք չկոտորվենք, անասուն, այս ընթացքում չես կարող նորմալ զանգես խոսաս, եթե դու չունես գիտելիք և երկրում կան գիտելիք ունեցողներ, ինչի չեք խորհրդակցում, այ անասուններ, ինչ իրավունքով եք դուք մեզ պարկեցնում Թուրքի տակ, ինչու Հունաստանում կազմակերպված այդ մեծ ֆորումին, որը մեծ պատ է կառուցում ընդդեմ թուրքական էքսպանսիայի, ինչու չկար հայկական կողմ, փոխարենը այստեղ կա համայնքում այս սենց դոշերով աննասուն բալզեկյան տարիքի կնանիք, որոնք նստած առավոտից իրիկուն եթին վիդեոներ են սարքում ընդդեմ Հայաստանի Հանրապետության, ընդդեմ մեր դեսպանատան, ընդդեմ մեր անցած ճանապարհի, ընդդեմ մեր ավանդական կուսակցությունների, ընդդեմ մեր եկեղեցու, մի հատ դեբիլ կնիկ, մի հատ եթիմի աննասուն, ու իրա վիդեոն ուղարկում են ասում են Աննա, էսի Աթենքում մշակույթի պալատի չգիտեմ ինչա, ոչ մի բանա, լևոնական աբիժնիկ աննասուն կնանիք են, Սորոսի ծռերի տիրապետության տակ աշխատող Տենց եք դուք ներկայացնում մեր երկիրը։ Հունաստանը Բայդենի թիմին հայտարարում է։ Ասում մենք շատ ուրախ ենք, որ դուք Թրամփի կատարած սխալները պետք է փոխեք եւ դուք այդ պարտավորվածությունն եք ձեր վրա վերցրել, բայց երբևէ չստիպեք, որ Կիպրոսի հարցի կարգավորումը պետք է անպայման հրատապ լուծում գտնի, այդ բոլոր նրանց, ովքեր ասում են, դե Արցախի հարցը հոգնեցրել էր, լուծում էր պահանջում, ոչ։ Ստատուս քվոներ կան, որ կարող են տվել տասնամյակներ, 1974 թվականից մինչև հիմա, նույնիսկ Եվրոմիություն մտնելիս, Կիպրոսի Եվրոմիություն մտնելիս, ոչ ոք չասեց, որ իրենք հոգնել են կիպրական հարցից։ Քննարկումները կազմակերպեցին եւ ժողովուրդը ասաց, որ մենք չենք ցանկանում այս ձևով, այս պայմաններում, այսպիսի լուծումներ։ Դա կոչվում է здравый ум։ Հիմա ասում եմ, եթե դուք ստիպեք, որ արագացված տեմպերով պետք է Կիպրոսի խնդիր լուծվի, մի մոտեցեք մեզ, մի եկեք առհասարակ բանակցությունների, եթե դուք նախապայման դուք ձեր ԱՄՆ-ով, ձեր Թուրքիայով, ձեր ռազմավարական կարևորագույն ՆԱՏՕ-ի գործընկերոջը չասեք, որ թիվ 1 անպայման պետք է հարգեք միջազգային իրավունքի նորմերը։ Դա երեկվա նշածս, 3-4 օրվա նշածս, 3-4 օրվա չի առաջի օրվա նշածս ՄԱԿ-ի ծովային իրավունքի մասին կոնվենցիայի անդամակից դառնալն է Թուրքիայի կողմից նախքան որևէ հայտ ներկայացնելը որևէ ծովային տարածքի առավել ևս Կիպրոսի շուրջ ծովային ազատ առևտրային գոտի տարածքին։ Երկրորդը շատ կարևոր է Սոֆիկո, բաց այդ աննասունականները, որ մեջը բան մտնի։ Գիտեմ որ փողով չի, ես Սորոսը չեմ, քեզ գրանտային ծրագրի չեմ վերել։ Երկրորդը եթե ձեր որևէ նկրտում որպեսի Կիպրոսի խնդիրը լուծվի եւ Էգեյան այլ կղզիների խնդիրները լուծվեն, երբևէ զուգակցվի թուրքական ռևիզիոնիստ գաղափարախոսությունը ցիտելով որպես գեոքաղաքական պահանջ եւ նախապայման, առհասարակ մի կապնվեք մեզ հետ որևէ խնդրի կարգավորման համար։ Գիտես ինչը սեր է ռևիզիոնիստ, էս շուկլուխ։ Երբ որ մեր պատմությունը կեղծում են, հա? Այնպես որ Հայաստանի պատմությունը կեղծում են քո գոլեգա Մարինա Կարապետյանի շնորհիվ, այդ այսպես կոչված սորոսականներից բաղկացած իբրև թե պատմաբանների, բայց պատմության ֆակուլտետի անգամ կողքով չանցած տգետների ինչ որ մի թուրքի սրտին մոտիկ ինչ որ մի հանրություն են ստեղծել ու սորոսական փողերով, բրիտանական, ամերիկյան դեսպանատների փողերով մեզ քարոզում են, որ մեր պատմությունը այսպես չէ, այնպես է։ Որ մենք տարածաշրջանում քզոնիկ ազգ չենք, մենք բնիկներ չենք, որ մեր լեզուն յուրատիպ չէ, որ չունի այդ հին արմատները, որ նարեկացի ուսումնասիրելու կարիք չկա, որ մենք ինչ-որ այտենց անհայտ ծագման քոչվոր ազգի չգիտեմ ինչ եմ։ Հունաստանին երբ որ փորձում են դա անել, Հունաստանը ասում է ոչ, դու այդքան չկաս, որ Հունաստանի պատմությունը քննարկես։ Ռևիզիոնիզմ նշանակում է Թուրքիան, որը օգտագործելով իր գեոքաղաքական ինչ-ինչ առավելությունները ԱՄՆ-ի կամ Բրիտանիայի հետ հարաբերություններում եւ դրանից ստանալով որոշակի գումարներ, փորձում է այդ գումարները ներդնելով ձեր նման տավտալոկ տուֆտա հայվանների մեջ այդ երկրներում եւ այլ երկրներում
փոխել պատմությունը, փոխել պատմագիտությունը որպես այդպիսին։ Թուրքիան պետք է պատմի, ինչպիսին է Հունաստանի պատմությունը։ Եվ Հունաստանը նույնիսկ չի խորանում, նույնիսկ չի բացատրում, գիտեք, պանթուրանիզմը մեզ համար անընդունելի է, բան ասում, օքեյ, պացիենտը հիվանդ է, պացիենտի մոտ կա մաքսիմալիզմի ինչ-որ պայթյուններ, այսպես պահեր կան, որտեղ պացիենտը շատ է ցանկանում պանթուրանական գաղափարի իր ինչ-որ տես նկրտումների իրականացում եւ այլն, ինքը նույնիսկ չի ընկնում այդ հատվածը, որտեղ ինքը պետք է քննարկի առհասարակ պանթուրանիզմը որպես այդպիսին։ Ինքը դա անվանում է ռևիզիոնիզմ։ Այսինքն հակագիտական մոտեցում այնպիսի կարևորագույն ազգային խնդրի, որը իսկապես գիտական նշտարի ճիշտ գործարկմամբ յուվելիրնի ոսկերչական հմտություն է պահանջում։ Թույլ չի տալիս որևէ մեկը մոտենա իր այդ խնդրին կեղտոտ ձեռքերով։ Եվ դա շատ հետաքրքիր գիծ է։ Եվ հստակ քաղաքական գիծ է բացել Սաուդական Արաբիայի հետ, Ռիադի հետ։ Որովհետև նրանք էլ դեմ են նման թուրքական ռևիզիոնիզմի, որովհետև այդ նույն պանթուրանական մաքսիմի տեսանկյունից թուրքական պացիենտը, մի պացիենտ մեր երկրում ավերենգած, այնտեղի պացիենտը ներկայացնում է, որ Սաուդական Արաբիան ոչնչություն է, սուննիտական իսլամի համար անկարևոր, երկրորդական, ժամանակը հյուծած, ինչ-որ մի ապուշություն։ Ինքն է նոր թարմ շունչ տալու իսլամին, իր ներկայացրած պատմական վարկածներն են ճիշտ, իր սերիալային, յություբային եւ այլ վիդեոներում ներկայացվածն է, որը աղերս ունի իսլամի սուննիտական մշակույթի հետ։ Իսկ Սաուդական Արաբիան ոչ։ Ինչու մենք այդ ռևիզիոնիստական թուրքական քաղաքականության դեմ այսօր չեն գտնվում այդ բոլոր երկրներին նշածս երկրների հետ միասին մեկ ճակատում։ Ինչու։ Որովհետև դու զբաղված ես պատգամավորական աթոռի վրա նստած լինելով, այդ 80 ուսապարկերը զբաղված է Գագիկ Սողոմոնյան բռնեք այ անասուններ։ Ու դու ասում ես, որ իմ լեզվամտածողությունը նույնն է, ոնց որ 4 տարբեր տղամարդիկ, որոնք գրում են, ես առնվազն 4 հոգու տարբեր ձեռագիր ու բան գտել եմ այնտեղ։ Թե դու Երևանի փողոցներում չես լսում տղամարդիկ ոնց են խոսում։ Թե քեզ թվում է դու արժանի չես հեյվան, անասուն, ապուշ, դուրակ, կրիծին, անասուն, չգիտեմ, այդ սաղ բառերին։ Այսինքն օքեյ էր, որ դուք 2.5 տարի առնվազն ինձ իմ ընտանիքին այդպես թիրախավորված քանի ֆաբրիկաներով ընկնեք, ինչ ասես իմ մասին չգրեք, չխոսայք, ինբոքսներից մեջ ինչ ասես իմ հասցեին չգրեք, բայց օքեյ չի, որ ես քեզ ասեմ հեյվան, не то что օքեյ, քիչ է կյանք։ Որտեւ իմ այն ապտակն է իմ ասած բառը, որից դու աստիճան կարաս ստանաս, ոչ թե պաշտոնի աստիճան, ես ուղեղիդ մակարդակը մի քիչ կարող վերև բարձրանա։ Որ նույնիսկ այս ամեն ինչը կատարելուց հետո, նույնիսկ այսօրվա մարդիկ այդ սրտին դուրս են եկել 33-ամյակն է մեր ազատագրական շարժման ու քո գոլեգա աննասուն տիկոն, չերերի տիկոն ու այդ եթիմ անասունը, որ փախել Սևանում պահկվել է, հələ մի հատ էլ հələ լեզուները ֆռում հայտարարություն անեն, ասում է շնորհավորում ենք բոլորիս, ազատագրման չիկ, դուք ինչ գոպոն եք արա։ Դու այ եթիմ տիկո, դու ինչ կապ ունես Արցախի ազատագրության շարժման հետ, դու այ անասուն, դու այ մղջերի չապեր այ եթիմի շուն, դու Արցախյան ազատամարտը ղեկավարած հերոսներից ուզում էիր սարքել Նյուրնբերգ այդ տվարիցավ, այ եթիմ անասուն, բա ինչ բառ ասեմ ես քեզ։ Ամբողջ պատերազմի ժամանակ մատին չտված աննասուններ զբաղված եք մեզ պարտվական պատերազմի տանելով ու այդ քո աննասուն Տիգրանը, տիկոն, դեբիլ հայվանը Օգանովսկու այն կարոնի բանն այդ կրկնում Օգանովսկին, որ գնում էր թուրք գյուլելու, սպիտակ բոտազ էր հագնում Տիկոն գնացել է Գորիս պատերազմի ժամանակ, հագել է սպիտակ կոշիկներ Հավաքել է իր գլխին այդ եթիմ նոցը, շիշ բռնողների ու չգիտեմ ինչերի հավաքածուն, նկարվել է, ասում եկել է Արցախ ազատագրի, Գորիսում, թե եկել եք թուրքերին ծախեք, այ եթիմների հավաքածուներ։ Սպիտակ կոշիկը հագել կանգնել է, այսօր էլ թեպա շնորհավորում եմ բոլորիս։ Կամ են աննասու եթիմը Արցախի, Արայիկ Հարությունյան, ես զարմանում եմ խեք Ղարաբաղցի գնացը դրա կողքը կանգնել։ Քայլող ծաղկե պսակա սքո,
Դրանը դնեք այդ գերեզմաններին, թողեք ընդ նոր տուն գնայք։ Այս ազատագրական պայքարը, որը հայրենիքի վերածնունդն է, ամեն ձև 3 տարի 7-ով քարսունքով սպանեցիք, այսպես քարկոծեցիք, 7 քարսունքն էլ արեցիք, մի հատ քելեխ արեցիք, այդ սաղ փողերն է կերակ, այդ մարդուց գողացած է, այդ ում որ տենց հուղար կավորել եք, այսօր է թե բա շնորհավոր տոնդ կյանք, հոդու եթին չես արա։ Ու անգանց հլը Facebook-ում իրանք ինչ-որ կոմենտներ են գրում, իրանք ինչ-որ հլը իրանց հավատարիմ մեդիա միջոցներ ունեն, զոմբի ֆաբրիկա էր այսօր մի երկու հատ աշխատում, չգիտեմ գրզոյիններ, լֆիկիններ, թե վիգեններ, վիվարոյի, դնց աննասու եթիմներ, արա։ Թուրքերի հավաքածու, կոմենտներ են գրում, այս նրանք 5000-ով եկել են հրապարակում կանգնել են, դուք եք 5000-ով հրապարակում կանգնել են, եթիմների հավաքածուներ, ուր է 5000-ը, մի հատ ապացույց բերեք, այ աննասունի ծնունդներ։ Դուք պետք է հրապարակում ելնեիք։ Այդ Ավինյան աննասունը կամ դու Սոֆիան ասուն, եթե այսքան հասկանում եք ձեր արածի ողբերգությունը, եթիմների հավաքածուներ, դուք առաջին շարքում պետք է կանգնած լինեիք։ Ոտեկը վախկոտ տվար եք, այսպես ներքուստ վախկոտ տվար, որ հանգար ձեր կոկոլն ու կեկելը Սևանի առանձնատար իրաց թակստոզից տելևիզորով չտնեն, սոֆուլիկն ու ծիկուլիկը գնացել են ցույցի, oh my god, ինչպես կարելի է։ Քդի շարի գլորող Լենայի ասած դուք թիմով եկել եք, թիմով էլ գնալու եք, ճիշտ է, դες կոլեկտիվ աղբաման է հասնում, ձեր տիրոջ մայրիկը։ Թուրքի եթին ոհմակի եք նման։ Պատգամավորը պետք է ունենա, իր անկախ խիղճը, իր մտածելակերպը, ուր են դե անկախություն, մեծ վիճակը նայեք, մեծ Լիլիթ Մակունցի վիճակը նայեք։ Լիլիթ Մակունցի ագրեմանը ուղարկվել է ԱՄՆ, դեռևս պատասխան չկա, սակայն այնտեղից երևի դրական սիգնալներ են գալիս, բան գրողուսևցավ, գնա ԱՄՆ-ի դաշնակները քեզ ունես դրական սիգնալներ տա, սաղ կեք չմոռանաս եթիմի հայվան ծնունդ։ Մակունցի պապա Լևոնը սաղի սարկեց դեգերող արտագաղթած հայ ու իմ այդ ձակերին աննասուններին Հայաստանը փագելուց հետո պիտի քուչի փալած այսպես գցի Ամերիկա Ֆրանսիա հում ուտելու ենք այդ բծա լակոտներիդ հում ուտելու ենք Ոտեր Սփյուռքը Հայաստան այ աննասուն Սփյուռքում չեն նստում նայում oh my god Կոկոլիկը նոր օրես դրական նախագիծ նախագծով է հանդես եկել ԿՊ-ական մեծամասնությունը ազգային ժողովի ով որ Կոկոլին ասես Չաուշեսկու պետքա նստի պետքա տուգանվի ահա իմ քայլականների մեջ մի հատ է լոյեր կա անունը Նիկոլայ Բագդասարյանը տենց գրող աննասունի ծնունդա այդ դրա աղբերը կանեփի սիրահար կանեփի համար ցույցանող եթիմներ են երկու եթիմանասուն այ այդ եթիմանասունը ասել է որ այո դա շատ ճիշտ բան է Այդ եթիմությունից եթե հնչեր ձեզ գրանտ տված երկրներում падգամավորի մակարդակով, այդ падգամավորը թաղած կլներ առանց 7 քարսունքի ու քելեխի։ Այդ դուք այդպես եթիմ անասուններ եք։ Սփյուռքում չկա տենց բան։ Դու արիստեղ to the land of democratia, արիստեղ հլը մի հատ։ Այսպես կմտնես տունից, ես քեզ կբացատրեմ ինչ է խոսքի ազատությունը, ինչ է խոսքի իրավունքը, ինչով պետք է զբաղվի падգամավորը։ Բերնից ամոն է սարկում են այդ ժողովրդավարությունը, տիպը այո, սա օրենքով ընդունելի է, սա չգիտեմ ինչ է։ Սատկում մեռնում եք։ Ես գիտեմ Չաուշեսկուի իրական պատմությունը, ինձ պետք չի դրա մասին պատմել, ես երևի տենց 1-1.5 տարի առաջ գրել եմ դրա մասին։ Մենք այստեղ մտածում ենք այդ էպիզոդի մասին։ Ինքը Նիկոլի առումով, ինքը սենց տոչնի ճիշտ кейսը, իրա սաղ ֆոբիաների кейսն է, մարդ իշքան լակած լկստված աննասուն պետք է լինի, որ իմանա, որ ինքը դավաճան է, որտև ինքը գիտի, որ ինքը դավաճան է, դրա համար է ինքը այդ բառից վախենում, որ ասի, oh my god, Չաուշեսկու մի ասի, հոգի կան, որտև աննասուն է, Եվրոպայի երկրներ մինած ղեկավարներն ինչ ասես չեն ասում, բա դուք, որ իշխանության եկաք, սովուլիկ, Հիշում եք ինչ աննասունություններ եք ասում, Արցախցի նախագահների հասցեին, իրանց տիկնանց հասցեին, իրանց երեխեքի ընտանիքների հասցեին, գեներալների հասցեին, չես հիշում Սոֆուլիկ։
Ձեր հետևից ոչ մեկ չեր ընկնում։ Այտենց օրենք եթե հանկարծ Սերժ Սարգսյանի ժամանակ ազգային ժողովը ընդուներ, հենց դու Սոֆուլիկ ջան կգնայր կպարկեր ազգային ժողովը դիմաց, կասեր ես խալի եմ ազատության, խոսքի ազատության խալի եմ։ Քայլեք վրովս եւ արշավեք այս ազգային ժողովը։ Ուր է ձեր դաստեկով իրավապաշտպաններ առանց իրավաբանական կրթության։ Որ գրողի ջահաննամն եք։ Քաղաքացիական հագնված անձին ազատության հրապարակում ձերբակալում են իրանց արևինչը բերման են ենթարկում Նարեկին Մալյան, որովհետև ասել է ֆուտուրիստիկական թեմայով Չաուշեսկուի մասին պերֆորմանս է ուզում կազմակերպեմ։ Տենդը մեջի քանի որ գեյեր չկան, ովքեր կանեփ են խմում ու աղանդապաշտ են, ինչ որ տենց աղանդի են պատկանում, ու տենց տեխնո պրադվինուտի մուզիկայի տակ տժժում են բանը, տենց չէր լինելու, մեջը տենց որ ազգային ավանդական բաներ են լինելու, սրտերով չեղավ յեթին։ Դու ես падգամավոր արա։ Դու պետք է գնաս շենքի առաջ կանգնես, ասես Նարեկին հանեք։ Որտեւ էս ճիշտ չի։ Եթե չես անում, ուրեմն ժողովրդավարություն չպետք է խոսես, այդ նշանակում որ դու պրոստը կոկոլի ջեբի թաշկինակ ես։ Կոկոլը Լևոնի ջեբի թաշկինակ է, իսկ դու կոկոլի ջեբի թաշկինակն ես։ Երկուսն է փոսոտված աննասուն բձեք։ Փսլնքոտ, ոչ հիգենիկ, հոգեկան խախտումներով, շեղումներով, մեգալոմանիակ, հա։ Դու պսիխոլոգ աղջիկ ես կհասկանաս ում ջեբն ես դու վերընկած ու ոնց է ինքը իր քիթը քո վրա մաքրում։ Հայերից սարքել են խեղկատակության մի հատ sense չգիտեմ ինչ։ Այսօր Էրդողանը ինտերնետ կապով ֆորում է ունեցել կենտրոնական Ասիայի զարգացման ծրագրերի մասին։ Տեղյակ ես Սոֆուլիկ, թե պետքա Մոսադում մարդ աշխատելուց լինի, որ այս ինֆորմացիան ունենա։ Ես կարդացել եմ թուրքական պրեսայում, Anadolu Agency-ը կոչվում, Daily Sabah-ն կա, Hurriyet-ը կա, իրանք բոլորը էրդողանական են։ Ոնց որ հայկական ժամանակ են, էլի սաղ։ Իրանցով Էրդողանը պարբերաբար մաքրում է իր հետույքը, երբ որ գնում է իր պապու արտակնոց։ Իր պապն վրացի է եղել ծագումով, ինքն է այտենց կոմպլեքսներ ունի։ Ոնց որ ձեր կոկոլիկը։ Այդ Աննասուն Ալիևի պապն է քուրդ է եղել։ Ոբշեմ 3 աղբեր, 3-ն էլ այտենց պապու արտակնոցի խնդիրներով ու ոչ մեկ հայ չի իրանցից։ Բայց սաղին հայն է խանգարում, որ լավ ապրեն։ Այդ յեթիմը իր սրտի մամուլը ունի, այնտեղ ուրիշ մամուլ չկա այդ երկրում։ Այն երկրում, որի հետ քո սրտի կեկելն ու կոկոլը քարոզել են, որ մենք պետք է խաղաղության նախապատրաստվենք ու իրանց հետ այլ կերպ խոսենք ու փոխենք մեր պատմության դասագրքերը, մեր գրականագիտության հիմունքները, առհասարակ մեր մոտեցումը հայոց ցեղասպանության ճանաչմանը, դաշնակցություն կուսակցությանը եւ նրա գործունեությանը թե Սփյուռքում, թե Արցախի վերաբնակեցման ծրագրերում, որպեսզի իբրև թե մենք տարածաշրջանում իրանց հետ հանգիստ ապրենք, որտեղ նախկիններն են եղել մեղավորը, որ այդ բռնապետների հետ մենք չենք կարողացել հանգիստ ապրենք, բայց կարողացել ենք անվտանգությունը այնպես համակարգել, որ նա գոնե չգա մտնի, ոնց որ Շուրնուխ ա մտնում, Դավիթ Բեկ ա մտնում, Սյունիք ա մտնում, Կապան ա մտնում, Գեղարքունիք ա մտնում, գան ու կրակեն, այտենց, որտեղ ուզեն ցուցանակները դնեն, գան հայ գյուղացու ոչխարները գողանան, ջուրը փակեն, տուն այրել տան, եկեղեցին մտնեն պղծեն։ Այդ ամեն ինչից իրանք պաշտպանում էին ու ցանկացած ընդդիմություն պետք է հասկանա իր երկրի անվտանգային համակարգը նախքան քաղաքական հայտ ներկայացնելը, բայց դուք դա չեք արել։ Այդ բռնապետական Թուրքիան այսօր հանձին իր ղեկավարի կազմակերպել էր ինտերնետ ֆորում, բոլոր կենտրոնական Ասիայի պետությունները ներկա են եղել, ներկա է գտնվելիս եղել Ադրբեջանը եւ Հյուսիսային Կիպրոսը։ Եվ ինքը բոլորին շնորհավորել է Ղարաբաղի պատերազմում թուրքական հաղթանակի առիթով։ Ճիշտ է, Ադրբեջանն է կռվել ասել է, բայց Թուրքիան է օգնել Ադրբեջանին, որովհետև մենք ինչ ենք, Սոֆուլիկ, այն ինչ որ չէր կարելի, որ հայ ասեր Արցախի, Սփյուռքի եւ Հայաստանի մասին, այն որ մենք մեկ ազգ ենք, երկու պետություն, Արցախ եւ Հայաստան, եւ դուք կեղծորակարգ սարքեցիք, որ իբրև թե դա հնարավոր չէ։ Ասել եմ մենք մեկ թուրքական ազգ ենք, մեկ լեզվով ենք խոսում, մեկ մշակութային ժառանգության կրող ենք եւ մեկ կրոնական պատկանելություն ունենք։ Կթվարկես Թուրքիայում, Ադրբեջանում, Կենտրոնական Ասիայի երկրներում եւ Հյուսիսային Կիպրոսում, քանի այդպիսի աղանդավորներ կան, օրինակ կյանքի խոսքանդեղ աղանդներ ունի, որոնք փորձում են այդ կոնցեպտից դուրս ինչ որ գործունեություն ծավալել կամ պնդել, որ իրենք
եւ սուննիտական ումմայի ներկայացուցիչ մսկիթները այնպես պետք է պետրեգիստրում արձանագրված լինեն, որով ունենան հավասար իրավունքներ երկրում։ Հետաքրքրվել ես, ինչու են այս երկրները հավաքվում եւ մեկը մյուսին շնորհավորում Ղարաբաղի պատերազմում տարած թուրքական հաղթանակի համար։ Եվ ասում է, բոլորդ պետք է արձանագրեք, որ այդ հաղթանակը հնարավոր էր, որովհետեւ կա թուրքական միասնականություն, եւ որ այս միասնականությամբ մենք հաղթելու ենք բոլորին։ Եվ ոչ մի թուրքական ազգ չի ապրելու ստորացված վիճակում։ Այդ մենք ենք իրանց ստորացված պահում, ջանիկս։ Դու իրոք ժամանակ ունես ինձնից Գագիկ Սողոմոնյան ու չգիտեմ ինչ որ երկրի գործակալ սարքելու համար։ Դու ունես այդ ժամանակ, ես նախանձում եմ քեզ։ Ես ամեն օր կարդում եմ Էրդողանի հայտարարությունները։ Հետո կարդում եմ ինչով եք զբաղված դուք։ Ու պատճառը հետևանքային կապն եմ հաստատում։ Ֆորումը կազմակերպել է, որովհետև շուտով, քանի որ դուք ձեր կոկոլենքով, դուք ձեր թրքերով, այսպես ասած, մեզ պարտության եք տարել ու մեզ սպանել եք, ու մեր հողերը զավթել եք, ու մեզ տանում եք ցեղասպանության հաջորդ էպիզոդի։ Նա կարողանալու է Անկարայից մինչև Կենտրոնական Ասիա ենթակառուցվածքային մի ամբողջ համակարգ իր տիրապետության տակ դնել։ Եվ այդ ձեր սրտի ԱԱԾ-պետն է, որը այսօր թուրքագետների, ադրբեջանագետների բանտարկում է, միևնույն ժամանակ հանդիպում է պանթյուրանիզմի եւ սիոնիզմի գաղափարակիր Գոդ Նիսանովի հետ, Տազիկստանցի օլիգարխի հետ Մոսկվայում եւ առաջարկում է, որ ձեր կոկոլ անասունին ձեր նման եթիմներին Հայաստանում իշխանության պահելու դիմաց իրենք պատրաստ են առաջընթաց տալ, որպեսզի այդ ենթահամակարգերը հանձին վերահսկող ուժի ունենան թրկադրբեջանական ոստիկանության վերահսկողական զորքերը։ Ինչի սրանով չզբաղում Սոֆուլիկ։ Իսկ թվում է դու սրանով պետք է զբաղվես, չէ՞։ Որտեղ որ ես նայել եմ նման ծրագիր Սիրիայի տարածքում, դրանից հետո այնտեղի բնիկներին կոտորել են։ Քուրդ ցեղապետերի համաձայնությամբ, որոնց թվացել է, որ եթե իրենց քաղաքական եւ ռազմական հակառակորդ քրդական ստորաբաժանումներին եւ ղեկավարներին, եթե իրենց վերացրեց Թուրքիան իր ահաբեկիչներով, ապա իրենք կդառնան այդ այսպես կոչված մեղրի գետ հանդիսացող ենթակառուցվածքներից գլխավոր շահառուն։ Իսկ իրանց չեն սարքել, այսինքն որ մեզ սպանեն Սոֆուլիկ ջան ձեր օրհնանքով, հա, այսինքն կրկին քո ղեկավար Կոկոլ Նուկեկելը գնում են, համաձայնության են գալիս Թուրքի հետ, ասում են ինձ ժամանակ տուր, իմ հասցեին կոշտ բաներ մի ասա, այդ բնակավայրերի ուղղությամբ կրակելիս, այնտեղ զավթողական աշխատանքներ կատարելիս, շատ մի հոխորտացեք, մի քիչ է տոնայնությունը իջացրեք, որպեսզի ես ժամանակ ունենամ խաբել ժողովրդին, շարունակել խաբկանքը, արդյունքում շարունակաբար մեր գերիներին այնտեղ պահելով, եւ հաշվեհարդար տեսնել ընդդիմադիր ուժերի հետ, բայց ընդդիմադիր չենք, չէ՞ մենք։ Մենք հայ ենք, չէ՞։ Այսինքն այդ նույն կոնցեպտով Իրաքի Քուրդիստանի բարձանին համաձայնություն է տալիս Էրդողանին ամերիկացիների միջոցով միջնորդավորված բանակցություններում, որ եթե նա ոչնչացնի Կիրկուկի եւ Սինջարի քրդերին, իսկ դրանք քաղաքականապես իրեն ընդդիմադիր քաղաքական եւ ռազմական ուժեր են, ապա ինքը կցանկանա համագործակցել Թուրքիայի հետ։ 100 տարի շարունակաբար ցեղասպանության ենթարկված, երբևէ պետություն չստացած քրդական իշխանությունները։ Երբ որ դուք խնդրում եք այդ ժամանակը նրանցից եւ միջոցները, որպեսզի մեզ ոչնչացնեք, հաջորդը ձեզ են ոչնչացնելու։ Այսինքն այն ինչ որ ես ասում եմ, այդ նաեւ քո փրկության համար է։ Արայիկ Հարությունյանը Արցախում չի կարողանալու մեծանուն բիզնեսմեն դառնալ թուրքերի հետ համագործակցելով, որտեղ ինքը բարձանի է։
Ընտեղ իր գլուխն էլ են ուտելու, որտեվ ինքը ինձնից ավելի լավը չի։ Ինքը զոհված զինվորներից ավելի լավը չի, գերության մեջ գտնվող հայերից ավելի լավը չի, տունը տեղը կորցրած հադրութիներից, շուշեցիներից ավելի լավը չի։ Ասեմ քեզ նաև այդ հանդիպմանը նրանք ասել են, որ Էրդողանը, Բախչելին եւ Ալիևը շուտով հանդիպում են անցկացնելու Շուշիում։ Դու ո՞նց ես դրա մասին մտածում։ Հա Սոֆուլիկ, աշխատեք Սոֆուլիկի հետ Վազգեն Մանուկյան ջան, ես շատ եմ հարգում, ես շատ եմ սիրում։ Այսօր ես ցույցը նայում էի, ես տեսա այդ երանդը սկզբում ցույցի, ես տեսա, որ ինչպես են մարդիկ հավաքված, իրեն կոնկրետ գործողություն ուզում եւ այլն, օքեյ, ասացիք երկու շաբթի կլինի գործողությունը, տեսնենք։ Տեսնենք այս ծամոնը ինչքան է ծամվելու։ Այս ուսապարկի հետ ես ոնց աշխատեմ, Причем սա մանդատը վայր դրած ուսապարկ է։ Ոնց անեմ, որ այս աղջիկը կարդա, եթե ինքը չի կարում կարդա ու չի հասկանում, որովհետև մասնագիտությունը եւ մակարդակը ընդհանուր չի ներում։ Ոնց անենք, որ ինքը կապվի մասնագետների հետ, փոխարեն այդ մասնագետների բանտ նստեցնելու։ Ինչու դուք չեք կարողանում ընկալել, երբ որ ես այսօր ստատուսներ էի գրել, մարդիկ ասում են Չաննա ջան, մեկը գրել ասում է մի հիասթափացրեք, յանամ ցույցի գնացինք, դուք էլ ես եմ հիասթափացնողը։ Նոյեմբերի 9-ից մինչև հիմա ես եմ հիասթափացնող, արա։ Դուք թուրքական վտանգի չափը, գույնը, բնույթը, շունչն ու արտաշունչը տեսել եք вообще։ Դուք ինչի դիմաց եք, ինչ արշինով եք չափում ձեր քաղաքական պայքարի գործառույթները։ Խնդիր ենք լուծում, չէ՞։ Տեսնում ենք, որ ահա այսպիսին է վտանգը։ Այս վտանգը այսպիսին է, գալիս է տունդ հրդեհ հագցում 4 կողմերից։ Պատերը այրվում են, պատուհանները այրվում են, արդեն մտել է տան մեջ 2 սենյակ, բոլոր քո տնեցիներին արդեն այրել է։ Դուք ո՞նց եք ուզում ես ձեր հետ վերաբերվեմ։ Մենք ինչ ասենք, մենակ ես չէ։ Կոմենտներում բոլոր իմ լսարանը, Причем ցույցի ժամանակ մասնակցող մարդիկ են գրել, ցույցից հետո տուն գնացածներ են գրել։ Այն մնացած բոլոր ցույցերին մասնակցածներ են գրել, որ 3 տարի է սաղ ցույցերի, դաժե պիկետների, որ չգիտեմ 15-20 հոգի մարդ է եղել այն ժամանակ 2 տարի առաջ։ Մարդիկ ու միշտ գնացել են, այս լսարանում բոլորը ցույցի գնացող մարդիկ են։ Բոլորը գործողություն պահանջող մարդիկ են։ Դուք ինչի եք գալիս ասում, որ ես եմ ձեզ հիասթափացնում։ Դուք եք ինձ հիասթափացնում։ Ոչ Տավուշյան դեպքերից առաջ եք լսում, ոչ սեպտեմբերի 27-ից առաջ, ոչ նոյեմբերի 9-ից առաջ, ոչ նոյեմբերի 9-ից հետո, ոչ դեկտեմբերի 10-ի խայտարակ շքերթի օրը, հետո նոր տարի էր, հետո 15 անգամ սքո չգիտեմ ինչ կազմակերպեցիք, հետո հունվարի 11-ը, հետո փետրվարի 11-ը, ով որի մեջ ումը տենց ամտացում դուս գնացեք, ես չունեմ տենց տոլերանտություն, ես ամեն օր կարդում եմ, ինչ է կատարում թուրքը, ինչով է զբաղված ու որտեղից ինքը այդ միջոցները ունի թե չէ։ Ոչ թե աբստրակտ է դա, նա աբստրակտ չի գործում։ Կոնկրետ միջոցներ, կոնկրետ ուղղվածությամբ, կոնկրետ սպառազինություններ, կոնկրետ ռազմավարություն, կոնկրետ դիվանագիտական աշխատանք կանխավ ապահովելով, որ իր առաջիկա վարքագիծը լեգիտիմացվելու է այդ նույն ձեր սրտի արևմուտքի կողմից։ Այդքան մարդ հարյուրներով կոմենտ է գրել, ցույցի տեղից, հենց ցույցի տեղից գրում են։ Նոյեմբերի, դեկտեմբերի ցույցերի սաղ ոչ պարտիները բացեք կարտացեք, ինչ եք ինձ տիրախի տակ դնում։ Ու բրիչոչ եք տղայք են, մենք գնացինք ընդ մրսեցինք, մի մրսի պալտո հակի դյարի մի ասա։ Մեր պայքարը կոկոլը չի, թուրքն է, կոկոլին թուրքն է դրել, հասկանում եք։ Թուրքի պրոյեկտ է, ասում եք չէ, մենք իրանց հետ կաշխատենք, իրա ուժայինները, որ ուժայինները, մուսրը, որը թուրքից է փողը ստանում, 10 պալոսկա այդ մուսրը, որ այսօր կառավարականի դիմաց կանգնած է, էքստրա 570,000 դրամ ստանում, թքել եմ ես այդ մուսրների կնանիքի երեսին, որտեղ այդ փողը, որով ձեր երեխեքին հաց եք առնում, թուրքի տված փող է։ Սա քաղաքական պայքար չի։ Սա հանուն հայրենիքի ազատագրման պայքարը, տարբերությունը չեք տեսնում, մեր ռեակցիան այդ տեսլականով է, անդադ ասում եք, մենք գնացինք, ընդեղ կանգնեցինք, մենք ես ինչ, մի արա, մի քննադատի ընդդիմությանը, ինչի չքննադատեմ ձեր ընդդիմությանը, ինչի դուք ընդդիմություն եք, ուր է ձեր միասնականությունը, թե մենք չենք տեսնում, քոռ ենք, ընդեղ ոչ
չի անում պետքա գորային այսօր ցույցին։ Միակ բառը, որ ձեր շուրթերից պետքա դուրս գա, դա Հայաստանն է։ Հայաստան։ Վազգեն Մանուկյանը խոսում է տակից գորում է Ծառուկյան, ամոթապարոն Ծառուկյան, չի կարելի այդպես։ Չի կարելի այդպես։ Ու սենց որ խոսում եմ, ընդդիմության չեմ քննադատում։ Ես ես ասում եմ ձեր գործելավոճը հանուն հայրենիքի տանեք։ Մի բարձանիացեք ամեն թուրքի առաջ։ Ընչի չեք ուզում հասկանաք, այդ ձեր ցավը տանեմ, ընչի եք մտածում, որ ձեզ մեկը մի բան ասեց, ուրեմն մի հատ ձեր դեմ, մի հատ չգիտեմ ինչ, մի հատ եսիմ ինչ, ու ինչ է ձեզ թվում, մի աղջկա է ջում կարելի է գալ, ինչ օտեց վրա երտի ենթար, գնացեք նոյեմբերի 9-ից ետ իմ այվանը տղեկին գերի պահած, են որ կարդում եմ այդ 6 տղեկը, պատերազմի ավարտից հետո, անտառներում, չգիտեմ որտեղերում, թաքնված Էսյանյան, արա գժվել եք արդեն, վաղը չէ մյուս օրը, Կին գերի ունենք ադրբեջանական բանտում, ինչ վաղը չէ մյուս օրը, բա ուր եք ձեր վիճակը որտեղ է, ինչ Ծառուկյան, բա հիմա դրա ժամանակն է, վարկեր է, չգիտեմ ինչեր ինչ, չի կարելի տենց բաներից խոսալ, այն ժամանակ սատարել եք այս ստահագ եթիմին, 3 տարի առաջ, Այն ժամանակ կարող էիք վարկերի մասին հեքիաթներ ու ստեր պատմեք ու մարդկանց հանեք, հիմա հայրենիքն է, մենակ Հայաստան պետք է ասեք, մենակ Հայաստան չի կարելի, ու ձեզ չթվա մենք ձեր միմիկան, ձեր ամեն ինչը չենք տեսնում, այսքան մեզ ասեցիք, այսքան որ պատրաստություն, այսքան մարդիկ, տեսանյութեր, բաներ, որ անպայման լինելու ենք հրապարակում, անպայման չգիտեմ ինչ, անպայման այս կոմենկոմ, սաղ սպյուրք այս, կպել եք էկրաններին նայում ենք, արա։ Ու մի եկեք իմ վրա մուննած մի արեք, յանեմ ադալ ժենի եք ինձ արը, որ ցույց եք գնացը, ցույցի գնում եք ու տուն չպետք է վերադառնաք։ Ոչ մի տեղ դա չպետք է տեղաշարժվի, վաղը ինչի ոչի բան չեք անում։ Թարգեք այդ նիկոլիզմը, թարգեք այդ պոպուլիզմը, զզվցրիք թողիք արդեն։ Ու ես խոսում եմ գործողությունների արդյունավետության մասին։ Ով ինչ կուսակցություն ունի, տիպը մեր բանի, ՀՀԿ-ն կա, ՀՀԿ-ն ընդեղ է։ Մեր կուսակցության դեմ բան մի ասեք, մի հատ նայեք Այն Հայաստանը, որ այսօր ունենք հիմա։ Ձեր կուսակցությունը իմ ինչին է, ես ինչի պետք է մտահոգում կուսակցության քաղաքական ես իմ ինչի մասին։ Եթե դու բանալը չես մտածում Հայաստանի ու Արցախի ամբողջականության ու անվտանգության մասին։ Բա ընդդիմությունը կգնա Արմեն Սարգսյան կամ Նիկոլ Փաշինյանի հետ կհանդիպի։ Բայց խամաճիկությունը կգնա արտահերթի, չի գնա արտահերթի, ու տենց 2 ամիս, տղեքան դե գերի, իրանք 2 ամիս, կգնա արտահերթի, չի գնա արտահերթի, այս կլնի, թե այն կլնի, ինչ եք խաղում արա։ Թուրքը զորքը զենքը հավաքելա սաղ սահմանների 4 կողմ այսպես բռն է կապելա, դուք նստել եք տունը, տունտունիկ եք խաղում, ասում եք ես կլնեմ պապա, դու կլնես մաման, այս է մեր չաշկը մաշկին է, այս է մեր տղեն է, այս է մեր աղջիկն է։ Հեսա տղուս ուղարկեմ գնա մի հատ հացիկ բերի, չէ մի ուղարկի, աղջկան ուղարկի, հետո չգիտեմ ինչ, վայ մի հատ չայիք խմենք, սենց։ Ձեր արածը, երբ որ ես համեմատում եմ, երբ որ ոչ թե համեմատում եմ, մասնագետ մարդիկ ենք, մենակ ես չեմ։ Կարդում ենք, չէ, Իրանի Իսլամական Հանրապետության պարլամենտը ինչպիսի նախաձեռնություններով է հանդես գալիս։ Առաջին անգամ այդ մարդիկ 40 տարվա հեղափոխությունից հետո առաջիկա ընտրությունների ընթացքում ցանկանում են նախընտրությունը տալ ոչ թե ինչ որ աշխարհիկ ավելի ազատական հայացքների տեր լիդերի, այլ ուղղակի հեղափոխության պահապանների կորպուսից մարդ են ուզում բերեն։ Ու կոնկրետ պետական գիծ երկրի ներսում հակապան թուրքական քարոզչություն։ Եվ որ դա արտացոլվի իրենց արտաքին հարաբերություններում այնպես, որ իրենց սահմանների անվտանգությանը որևէ սպառնալիք չգա։ Կարդում ես Իսրայելը Դժվարագույն գործընթաց, մինչև մարտի 23-ը տևող ընտրությունների այս ժամանակահատվածում նրանք պետք է կարողանան Վաշինգտոնին ստիպել, ընդունել կոնկրետ հայեցակարգ Իրանի հետ հարաբերություններում միջուկային համաձայնագրի շրջանակներում։ Այնպես, որ սանկցիաները Իրանի վրայից չհանվեն եւ անպայման Իրանը ընդունի նոր նախապայմաններ։
Եվ վարում են բարդագույն քաղաքականություն Եվրոմիության անդամ երկրների հետ, Ռուսաստանի Դաշնության հետ, մյուսի հետ վարում իրենց ուժային ողջ համակարգով, որոնցից առնվազն երկուսը, Մոսադը, Շինբետը եւ Ցախալը, սովորի էս անունները Սոֆիկո Աննասուն, որ Արմեն Աբազյան դեբիլ հայվան եթիմին, չբերես նշանակես ինձ ածպետ, հետո ին վրա մուննատ գա, սովորի դեբիլի հայվան։ Երեք ուժային ղեկավարներ, որոնցից առնվազն երկուսը քաղաքական հայտ են ներկայացնում, ուզում են առաջիկա իշխանությունում լինեն, որովհետև իրենց կարծիքով Իրանը իրենց գլխավոր թշնամին է, որի դեմ պետք է այսինչ։ Կարծում ես Հունաստանը պատմական փոփոխություն, առաջին անգամ պատմության մեջ Ֆրանսիա, Եգիպտոս, Իրաք, Բահրեյն, Էմիրատներ, Սաուդական Արաբիա, Կիպրոսը միասին, բոլորը հավաքվում են մի երկրում, ընդունում են մեկ հայտարարություն, հանուն մարդու իրավունքների եւ այլն եւ հանուն ապահով զարգացման, դա նշանակում է գազ, նավթ առանց մեկը մյուսին սպանելու դեպի Եվրոպա էժան գնով եւ այլն։ Հարգելի դիմություն ջան, գալիս եմ Հայաստան, ձեզ եմ կարդում են դեբիլ եթիմին եմ կարդում, լացս է գալիս։ Էդ ով է Աննասունը։ Էդ ում շունն է թուրքի հայվանը։ Ոչ թե մարդկանց պետք է խոսեք, ասեք տարածաշրջանային զարգացումները մեզ թելադրում են, որպեսզի մենք չէ երեխեք։ Երեխեք, էսի հայը ընդդեմ Թուրքիա, ժողովուրդ ջան, էսի հայը ընդդեմ Թուրքիա։ Հետնել ապա տեղեկատվություն, պրոստը, ոնց ասեմ, կաշմարային կոնտեքստով, այսօր մի հատ նենց եթիմություն եմ կարդացի, ծիծաղից ընկել էի, հələ մի հատ կարդամ դուք լսեք, տնեմ քանի օքի, ինչ-որ տենց United Armenia բան կա, Telegram կանալ կա, չէ, որովհետև իրանք մամուլ չեն սիրում կարդալ, իրանք կոնկրետ վերլուծություն, բան, չէ, մեծ հսկայական երկրներում բաներ են, հսկայական ուղեղային կենտրոններ է ստեղծվում, արտգործ նախարարության առընթեր, ՊՆ-ին առընթեր, ԱԾ-ին առընթեր, որ ճիշտ համակարգում իրականացվի ճիշտ գնահատական տարածաշրջանային խնդիրների, որ դրա հիման վրա ճիշտ ռազմավարություն մշակվել է, վայլնի Հայաստանում տեքստ չի։ Հայրը կարդում են խալխի բլոգը, խալխի էջը, որը դաշը լրացվական չի, չգիրես ով է հետևում, մի հատ Բանգլադեշում ապրող սեմուշկա չրթող Աննասուն կնանիքի ձայնով ձայնագրված պերֆեկտիվի եզություններ են նայում, ու Telegram ալիքի ինչ-որ աննասունություններ։ Գրել է. Информационные источники в Ереване сообщают, արդեն էտեից իմ համար սենց всё կապուտ։ Ասա ով է источникը, տասեմ ով ես դու, այ հայվան։ Что в связи с активизацией оппозиции посольство США в Армении по дипломатическим каналам предупредило представителей всех политических сил, что любая попытка свержения законно избранной власти будет жестко осуждена США. Организаторы возможного переворота будут лишены международной легитимности. Արես հեքիաթները ով է գրում ես եթիմությունները։ Կոկոլիկանիկը Թե լիբերասնյան պրոթուրքական Կրեմլում վերընկած, որ ուզում է Ռուսաստան էլ քանդի, ես իմ քանի կտորների բաժանի։ Էսում շուն հայվանն է գրել, այս տեքստի իստոշնիկները թել մի հատ ստուդիո։ United Armenia յանım թե։ Facebook-ի ապուշ ամբաղ զամբաղությունը YouTube-ինը քիչ է, հիմա էլ են մի անասունությունն է։ Ով է ասել է տենց բան։ Ով է ասել, որ եթե օպոզիցիան ակտիվանում է ինչ-որ երկրում, ամանի դեսպանատունը ասում է, եթե օրինականորեն ընտրված լեգիտիմ իշխանություն, դու թքել եմ ես դրանց լեգիտիմության ճակատին, կապիտուլյանտն է լեգիտիմ։ Խեք սենց սատեր տարածում, եթիմներ։ Те же источники, есть человек, говорят, что одним из вариантов выхода из кризисной ситуации может стать усиление фигуры президента Армения Сарксяна. О, а может эти источники British Petroleum with the queen on top, with her puppies and dogs and little beautiful crows. Ես ինչ անգլիական կայֆեր ես, ինչ զամաշկիկ ես, ինչ աննասունություն է։ Ինչ է նշանակում усиление фигуры президента, ոնց усилить անենք իր ֆիգուրան, գիտեմ որ տենց լավ պարում է, թողը kickbox պարապի հետս, որ իրա տենց հայկական տարբերակը, որ իբր թե Արցախում ածնվել, մի քիչ տենց upgrade լինի, որտեվ ձյաձի դարել artificial intelligence, արհեստական բանականություն, տոյց հայկական բջիջները անջատած է, դնթն անջատած է, ես որ մի եթիմ անասունն է սա տարածում, թքեմ ես ձեր երեսին, Ցույցի օրով, Արմեն Սարգսյանը, օй խաղաղության հրեշտակապետը, ես գուլամ, դուք գիտեք, որ ձեր Արմեն Սարգսյանի եթիմ աննասուն միջնորդությամբ, եթե մենք կարողանենք նավթի պաշարները
պայթեցնենք ուղակի, որ օրը մեջ մերձավոր արևելքում ու որ պետքա որտե պետքա պայթեցնում է։ Մեր 5000 տղեկը չեն մեռնի։ Հո դուք լող չեք, արա, իշքան հայվան պատիլնի ես ազգը։ Հա սոֆուլ, իշքան եզի հայվան պատիլն ես դու որ չհասկանաս։ Գնամ այդ ակտիվիզացրու, էրատոյի ջոկատներով բանադը Քրիստիկ Պողոսյանով, Մակունցով ձեր իմացած ձևերով աղջկեքով։ Գնացեք մեր դյադին ակտիվացրեք հլը, տենանք ինչ է ստացվում։ Հայկական ազգային երաժշտություն դրեք ֆոնին, կարող է տենց ինչ որ դնթից ինչ որ բաներ սկսեն արտնանալ։ Այ քեզ բան, который в парламентской республике не обладает широкими полномочиями. Ой, чуни полномочия самонадрություն պաշտպանել։ Oh my god. Պալնամոչա ունի թագուհու շունիկի թաղմանը մասնակցի, թագուհու ագրավի թաղմանը մասնակցի, Էլտոն Ջոնին բերի ալամազգասի աղբերն չի հանու դեմոկրատիայի արժի ազգի հետևը բացել ու դեմ տալ աշխարհին ինչ ուզեն անեն, հետո նեղանալ, որ եկավ ու ինչ ուզեց արեց։ Էս ինչ եթիմությունը, էսով այս աննասունությունը տարածում։ Չի կարում, չէր կարում սահմանադրական դատարանը պաշտպանել, ոչ թե չի կարում, այլ չի ուզում, ինքը եկել է ցախ քանդի։ Ай, Кезбан. В этом деле президенту могут помочь военные круги Армении, которые не намерены поддерживать оппозицию. Вот и в НАТО и Тулапаян, вот и в Турке Арчаонника Гаспарян. Միջևանցի պապուարտակնոցի ծակի կոմպլեքսը որվածել այդ եթիմն է։ Անդ գեներալ ամնացել ուժային ամնացել, հարգելի պարոն Վազգեն Մանուկյան ջան, այսօր որ ասում եք, մենք պետք է թույլատնենք նրա հենարանները։ Հենարան number 1 ժերխ, որը, good luck with that, ես sense, в общем, այսինքն եզություն կարդացողները, այդ ժերխն են, second group-ը ասեցիք, բաներն են, ուժայինները։ Ըստ է բրիտանական ուրեմն intelligence-ը մեզ ապացուցում է, որ ձեր ապոզիցիան չունի ուժայիններում support ախպերս։ Իրանք պետք է Արմեն Սարգսյանի ֆիգուրան ամրապնդեն, ինչ չգիտեմ, շատ բձեվա դրա ֆիգուրան էլ է ախր։ Դյաջ մի քիչ պաղպաղակեր, բուրգեր մի կեր, բախը լսելուց յոգայի ադոմուկազ վասանապոզիցիայում նստի, որ մի քիչ այտենց լուսավորվի, էլի քո չակրաներն էլ այսպես իրարից խարab եղել։ Օրինակ ես եթե քո չակրաների հետ աշխատանք տանեմ, դու անենց Հայաստանը կսիրես, դու բրիտանական թագուհու չայի սպասքի ուզորները կմոռանաս, պատկերացնում ես։ Բայց իմ գործունեության մեջ քեզ շահ չկա կյանք, իսկ տատուց կոնկրետ շահ ունես, որտեղ դու փողի մեռած ես, դրա համար թաղեմ ես քո չակրաները, քո ֆիգուրան, արա, քո ֆիգուրան արտահայտում քո չակրաների վիճակը։ Ուժայինները էսյան են, ինչ։ Տոնոյանի աղջիկա պսակին խոսքի British դեսպանը չի գնա, որովհետև այտենց իրանք բանը պնն օպոզիցիայի կողքն է կանգնել։ Այսօր Սեյրան Օհանյանը իր ելույթում ասում էր, հարգելի բանակ, ձեր տիրոջ մայրիկը, էսի մեր Հայաստանների, մեր Արցախն, ձեր տիրոջ մայրիկը, եկեք միասին, այդ ես եմ փակագծերում դնում, էլի, որտեղ տենց է պետք իրանց հետ։ Հո դուք եթին չեք արա։ Այդ քրդերը Սիրիայի հյուսիս-արևելքի հյուսիս-արևմուտքի զինյալ ջոկատները, որոնք դեմ Բաշար Ասադի համագործակցում էին թուրքերի եւ ամերիկացիների հետ ու դաժե մի 2 րոպե դրանցից, մի 2 ստորաբաժանման հրամանատարներ առիթ են ունեցել, այսինքն տորբճկով վենա մտնեն, այդպես լևի օգտագործվող Սիրիային պատկանող, բայց Թուրքիայի կողմից վաճառվող սև շուկաներում, որ վարձկան եթիմներին գումար վճարի, որպեսզի վարձկան գումարները ստացած եթիմ հայվանները գան Արցախում հայ սպանեն Էսյանեան ու էլի պլանավորում են սպանեն, anyway, այդ քրդերին իրանց սպանելուց առաջ այդ քուրդ հրամանատարներին, ուժայիններին, իրաց դաշը տենց կաստում շլվար են տվել, այն որ Արծրունը սիրում է, այսպես այն մութ ակնոցներով, դրա ֆիգուրանը вообще դզելու չի, вообще քեզ լավ կլինի դու վազքով ու բանով զբաղվես, նորմալ չես էլի, մանավանդ որ բանակային ես, տես ճոմնի աշկեքով բան, սիգարը բերաններին, տենց ռեժի բայցին կեքով բան, իրանք Operation Desert Storm բան, sense I'm here to liberate you my people բան, sense կամ sense let my people go as վիճակների մեջ բան, sense էլի, տենց բանը ամերիկացի գալիս էին, տենց вообще ցեղասպանական կոլոնիալիզմի ցեղասպանական բանը տենդենցիա, օրինակ Ռվանդայում, չէ՞, այդպես էլ երկու ազգերի մեջ գերմանացի գալիս ասում են, սրանք սիմպաթիշնի ռվանդացիներ են, իսկ սրանք ոչ սիմպաթիշնի ռվանդացիներ են, այս մի գրուպ են Ռվանդայի, շատ լավ վազող են, իրանք ավելի բոյով են, իրանք ավելի արագ են, օտար լեզու ուսումնասիրում եւ սովորում, ուրեմն այս խումբը պետք է գերիշխի այն խումբին։ Հա, այս գաղութատիրությունը ուսումնասիրածելներ, օրինակ Սոֆյան Հովսեփյան, ինքը կհասկանար, որ իրան օգտագործում են, իրապես եթիմ հայվանին օգտագործում են, որ ինպես ջգար մշեցիների գլուխը կտրային, ճոգում եք,
Որ Ջանում ինքը շատ ավելի լավ է սովորում Սորոս պապիկի չգիտեմ ինչեր իսկ անայպես աղջիկ Սորոսին ասել թքեմ աշկերես քո տիրոջ մայրիկը։ Ուրեմն ինչ են ասում։ Այդ քրդերին նրանք ասեցին, մենք ձեզ թույլ կտանք, որ դուք այդ նավթից, գազից օգտվեք։ Սիրիային պատկանող, բայց թուրքական ու ամերիկյան տնօրինության տակ գտնվող։ Ու իրանք դաժե մի երկու րոպե օգտվել են։ Մի երկու րոպե իրանց վրա գրզոյ փոշի անստել այդ ամերիկյան բացինք բաները բանեսյանին, դրա վրա փոշի անստե գրզոյական բանել, իրանք sense բիսպիտի մինուտ օլիգարխ են, sorry, ազնիվ սեփականատեր են իրանց զգացել, հետո այդ այնց ձողիկ այսպես քաշած վախտին, թուրքի յետիմները, ահաբեկիչները եկել են քարով խփել են գլխին ու սպանել են, ու բրծել այդ պատմությունը։ Հիմի հարգելի հայ ուժայիններ, որ այս յետիմությունը տարածում եք, այս երևի Արմեն Աբազյանի ստորագրությամբ է, այս յետիմությունները տարածվում բան։ Ay անասուններ, ay յետիմի հայվաններ։ Դուք Հայաստանի Հանրապետության բանակը կերտելու, սուվերենություն հայտարարելու եւ այլ գործընթացներով չզբաղվեք, ինչա ձեզ ասել են դուք կարաք ՆԱՏՕ-ի պես քուլ տղեք, հլնեք այդտենց սիգար ծխեք, այդտենց ակնոցներ դնեք, այդտենց բան բացինք, եկեք բացած ֆրֆրակեսյանեյան։ Ու դրա համար ձեզնից պահանջվում է, որ դուք իբր թե օպոզիցիային չօգնեք, ես ասում եմ, այստեղ օպոզիցիա չի, այստեղ հայը, ընդդեմ Թուրքիա։ Ու այն նատոյական բացինկեք ու շմոտկեքը, որ ձեզ խոստանում են, are made in Turkey, Թուրքիայում է սարքած։ Ու դու թուրքական բանակի անասուն յետիմներ եք։ Ու սենց բաներ են էլի տարածում, որ ձեր նման թուրք յետիմները պետք է պաշտպանեն այն անասուն Արմեն Սարգսյանին, որեն որ դուք զողիկով այդ ենթակառուցվածքներից տրոբեկից նավթ եք վերցնում։ Այդպես բիսպիցի մինուտ 2 րոպեով ձեզ ազնիվ սեփականատեր եք զգում մեծ, սենց oil magnate, էլի սենց նավթի մագնատ եք ձեզ զգում էսյանեյան։ Այդ նույն Արմեն Սարգսյանը քարփինջով այսպես խփելու է գլուխն, էլի դրի Լոնդոն ախպեր։ Կասի, я инвалид, ножка болит, голова кружится, муравейник закроется, մինչև տադին զանավեսկը կքաշի, լույսը չտնան պալատի, ես պետք է վազեմ գնամ պալատ հասնեմ, ախպերս քնելու տեղ ունենամ Բանեսյանեին։ Այ յետիմներ։ Հələ տեսեք ինչ утка կա, էլի, սենց что не предложение, то утка, էլի, սենց величайшее։ Հետո Ուստեղ բանը, էլի, այս սկզբում սասպենսն են կառուցում, երկրորդը տենց մի հատ սենց предвкушение, էլի, սենց մի հատ այս սենց կարալնի բան, հիմա պետք է սենց քարփինջով խփեն սաղից գլխին բան, էլի, սենց երրորդ բարբերությունը, շատ британական ոճով։ Сообщается также, что на митинге в поддержку оппозиции присутствуют военнослужащие, переодетые в гражданскую одежду. Наши собеседники выражают серьезную тревогу в связи с возможным повторением трагических событий 1 марта 2008 года из-за насильственных действий оппозиции. Баликджан, հայկական սուվերենությանը մի կպի, մի վերցրու սուվերենությունը մի պաշտպանի Սերվանդից բան, մեշոկ պապան, կանգնած է Սերվանդի կողքը մտության մեջ դու իրան չես տեսնում, հենց մոտենաս ու փորձես փրկել սուվերենությունը, մեշոկ պապան մեշոկը քաշելու է գլխի դու քեզ տանի, չար բոբո բաներանի քո բու, էս ինչ յետիմություն է, ու գիտեք ինչ են իրանք մարտի 1-ից սենց խոսում, ոչ թե из-за действия оппозиции ձեր տիրոջ մայրիկը, այլ որովհետև Իրաքը նայեք, Սիրիան նայեք, Ուկրաինան նայեք, Վրաստանը նայեք, միշտ ինչ կա այդ ցույցերում, snipers, հա, այսինքն կոնկրետ, ռազմական, պատրաստվածություն անցած մարդիկ, ովքեր միշտ ստեղծում են ինչ сакральную жертву։ Ու այդ исключительно արևմտյան ձեռագիրը կամ նատոյական շկոլայի Operation Gladio բոլորիդ խորհուրդ եմ տալիս, ինչ է նշանակում Operation Gladio անպայման հետազոտել։ Այնքան հետաքրքիր են բոլոր այդ դեպքերը, որ իրանք իրագործել են այս ոճի օպերացիան, որ ես նույնիսկ պատմելու ինձ պետք չէ, էլի, որ ստենց սիրուն պատմեմ, որ դուք համոզես, կարդալուց աշկերտները թռնում են, չգիտեմ որտեղ, էլի ասում են, վաու, արա այս մի քեյսն էլ, այս մի ցույցն էլ, այս մի երկիրն էլ, այս մի ինչն էլ, նույնն է։ Դա կոչվում է գեոպոլիտիկա, նույն ստրատեգիան է ու տարբեր միջոցներով ինքը աշխատում է, տարբեր հասարակությունների մեջ, տարբեր ձևերով։ Ուկրաինական դեպքերի ժամանակ, ստեղ Հունաստանում էլ ա եղել, այդ ֆինանսատնտեսական մեծ կրիզիսը, որ սարքեցին Հունաստանի գլխին, որ թույլատնեն եւ այլն, причем Ուկրաինայի պես առաջին զոհը հայ երեխա է եղել, հայ տղա, դպրոցական 15 տարեկան տղա է եղել։ Հունաստանում է բանում, Ուկրաինայում էլ էր հայ։
Ինչ շատ հետաքրքիր է, էլի այս ամեն ինչը որ կարդում ես։ То есть այնտեղ գնում է արդեն мягкая угроза, որ մերոնցից ընդ մարդիկ կլինեն ու причем այսօր Նարեկին Բերման ենթարկածները քաղաքացիական հագուստ են հագնելու ցեղելի։ Ու սովորաբար դա պարակտում է։ Մարտի 1-ն էլ այդպեսին ուկրաինական այդ Նեբեսնայա Սոտնյայի кейսն էլ է շատ հետաքրքիր, որտեվ երկու դեպքում է դուք չեք կարողանում մատը դնեք ու ասեք, որ այս ինչն է կրակել, այս մոտիվացիաներով։ Այս ինչ ուժի կողմից հրահրված լինելով։ Չեք կարողանում։ Մինչև հիմա Ուկրաինայում էլ, բայց ինքը պարակտում է հասարակություն, ինքը պարակտում է ազգը։ Ինքը ազգին իսկապես բաժանում է սևերի սպիտակների։ Նշանակում է թուլացած պետություն, նշանակում է սմուտայի մեջ ընկած պետություն եւ ազգ, որը չի կարողանում հասկանալ իր քաղաքական վեկտորը։ Այսինքն իր կայմը կորցրած նավ բաց օվկիանոսում փոթորկի մեջ այսենց խճճված ու նավի ղեկին կապիտան չկա։ Կամ ամեն կապիտան մոտենալուց 3 հոգի հետևից գյուլում է խփում է, չգիտեմ ինչ, որտեվ իրանց պետք է քաոս։ Իրանց պետք է Ռուսաստանի փլուզում, Չինաստանի տկարացում, Իրանի ամբողջական գրավում, պանթուրանիզմի ձեռքով շիիզմի գրավում, կլանում, հայերին էլ նույնը, վրացիներին էլ նույնը։ Շատ հետաքրքիր է, ամբողջի մեջից Հունաստանում եմ հայ երեխա, 3-րդ սերունդ հայ երեխա։ Ուստեղ են իրանք ասում։ Ու եթե ես լինեմ հայկական ԱԱՑ Սոֆուլիկ ջան, ես մի հատ կիմանամ, այ ով է այս Telegram ալիքի հեղինակը, ստեղ Գագիկ Սողոմոնյան չի, ստեղ ուրիշ բան է։ Ես ուզում եմ իմանամ ով այդ իստոչնիկը։ Ինչի՞ է մեզ սպառնում։ Հա ինչ է Մոն Մարուքյանը չի կարդում է ստատուս ազգային ժողովում, ինչի ասում։ Հարգելի British Petroleum, այդ սպառն է մեզ։ Այդ մեր փոքր երկիրը, երբ որ ընկնում է նման գեոքաղաքական դասական խաղերի հորձանուտ, դուք հասկանում եք, որ մենք չենք կարող ֆիզիկապես երկար ձգել։ Ես չեմ խոսում դաժե ֆինանսական ու այլ ռեսուրսների մասին, մենք ֆիզիկական բնաջնջման ոչ թե վտանգի տակ ենք, մեզ արդեն ֆիզիկապես բնաջնջում են այս պահի դրությամբ։ Ես չէի պատկերացնի 2 տարի առաջ նման որակավորմամբ ինչ որ նյութ կարդալ Հայաստանի ինչ-ինչ իրադարձությունների մասին։ Այսինքն ուզում ես սադրեն, ու այսօր սադրիչներ կային ցույցում։ Պատրաստված սադրիչներ կային։ Որ արյուն էլ կթափեն, եւ էս կանեն, եւ են կանեն, ու ոչ թե լեգիտիմная власть։ Լեգիտիմություն չկա ձեր կոկոլի մոտ։ Ձեր կոկոլը եթե ունենար հասարակական իրական աջակցություն, այդ նույն այս իստոչնիկները բրիտանական դեսպանատան ամեն ինչ կանեին, որպեսի բեմադրեին հերթական արտահերտ ընտրությունների շոուն։ Ու իրենք այդ ձևով են գործում։ Այսինքն հասարակության տարբեր խմբերում տարածված սնայպերներ են, որոնք միաժամանակ կարող է քաղաքի մի քանի կետերում իրականացնել ինչ-որ գործողություններ ու վախացնում են, այնպես չի որ իրանք էս կազմակերպել են, բայց իրանք վախացնում են այս ձևով։ Դե համար ես ոչ թե քննադատում եմ, թե այսօր ինչի միտինգի եկան ու ոչ մեկ ոչ մի բան չարեց, այլ ես ուզում եմ ձեր լեզվամտածողության մասին, ձեր արդյունավետության մասին հարց բարձրացնեմ, որտեղ հարվածը պետք է լինի կայծակնային։ Որևէ դեպքում թուրք թշնամին չպետք է ժամանակ ունենա, նախապատրաստվի, ուսումնասիրի դուք ինչ արեցիք ու ինչպես, ու նախապատրաստվի։ Դա մեկ, երկրորդը, ձեր բոլոր հայտարարությունները չպետք է լինեն ուղղված իրեն, կարծես ինքը հավասար քաղաքական լեգիտիմություն ունեցող ուժ է։ Նրանք կապիտուլյանտ են։ Կապիտուլյանտը հավասարազոր չէ ճիշտ լեգիտիմ ընդդիմությանը։ Ոչ արտախորհրդարանական, ոչ ներխորհրդարանական։ Ինքը հավասար չէ։ Ինքը թուրքական գործունեության ներկայացուցիչն է Հայաստանում։ Ինքը հայ չի։ Մի ինձ ներկայացրեք, ոնց որ չգիտեմ ինչ։ Երրորդը, այդ ելույթներում անդադ որ պատմում եք, ինքը այս արեց բյուջեն, այս արեց, այն ինչը, այն արեց, այդ սաղ գիտեն։ Սաղ գիտեն։
Այդ ջեխը որ փողով իր համար ինչ որ տենց մեսեջներ ա գրում կամ իբր թե նրանք ընդհատեցին իր ավտոշարասյունը, որպեսի կանգնեցնեն եւ ասեն, «Պարոն Վարչոպետ ջան, կորոս այդ Armennews-ը փագես», այն գյուղում, որտեղ իտո Armennews-ը ցույց չի տալիս, չի հեռարձակում։ Ու երևի ինքը դաժե չգիտեր այդ ինչ բան է, այդ ասողը։ Այդ ժեխին, հարգելի պարոն Մանուկյան ջան, դուք չեք կարողանալու որպես կոկոլի հենարան ինչ որ ձեր կողմը տանեք, որտեվ այդ նույն անգլիական պատվերով թրքահաճո ԱԱԾ-ի կողմից կատարված հանրային հարցումների արդյունքում պարզվել է, որ մաքսիմումը 17% աջակցություն ունի, այդ հենարանը 17%-ն է ընտրության իրավունք ունեցող հասարակության։ Ու ոչ ոք չի կարող որևէ երկրի ընդդիմությանը preventively, հա, կանխարգելի հայտարարություն անի, որ եթե դուք օպոզիցիա դուրս գաք ցույց անելու, եւ եթե դուք չգիտեմ ինչ, ուրեմն մենք չենք ճանաչի ձեր լեգիտիմությունը, այսինքն ընդունում ենք, որ մենք ենք իշխանության գալու, հայերն են գալու իշխանության ընդդեմ թուրքերի, ոչ թե ես անձամբ, հայերը, հայամետ իշխանությունն է գալու, դա ձեր խնդրեմա։ Այդ ինչը չպետք է ճանաչի։ Պատերազմի ընթացքում ասում էր ֆոսֆորային բան են թափում, մեր վրա զենք են թափում, ասում է չէ, բանը էկոլոգիչեսկի, ինչ են ասում, էկոլոգիապես մաքուր անձրև է գալիս բան։ Ասում են մեզ կոտորում են, արտահանում են, բան են, ատագաղթացնում են, սպանում են եւ այլն, no, it's okay։ Գերիների հարցը, no, it's okay, մեզ էլ է okay։ Սփյուռքը այդքան գումար էր ուղարկել, որտեղ է այդ գումարը։ Մենք չենք կարա երկիր պահենք, այդ ինչով եք մեզ սպառնում։ Ու որտեղ արդյունավետությունը, որ կանգնում են ինչ որ քաղաքական գործի անուն են կանչում հրապարակում։ Ամոթա։ Մենք մենակ Հայաստան պետքա գորանք։ Իսկ կոկոլիկին պետքա Չաուշեսկու անել։ Քեզ Չաուշեսկու է պետք անել, այն ինչից որ դու վախենում ես, այս դրանից էլ պետքա անել, որովհետև դու զգում ես, որ քո արածը մեծ աղտոտություն է, եղկելի հիմար կերպար ես։ Ու պետք է ամեն տեղ ներկայացումներ լինեն։ Կամ Չիպոլինո, չէ, Չաուշեսկու, չգիտեմ, այնտեղ ընտրի։ Այս ինչ ապուշություններ եք տարածում, այս ինչ է նշանակում։ Ուժեղացնենք Արմեն Սարգսյանի ֆիգուրան, հնարավոր չէ, երեխեք ջան, չի, հնարավոր չի։ Մարդը մառոժնի բուրգեր ա ուտում, առավոտից իրիկուն։ Այ քեզ բան։ Հետո լսում եմ Վանեցյանի հայտարարությունները, ինչ է, ասում եմ, մեզ ասում են սահմանադրությունը իրանք խախտում են, ուրեմն մենք էլ պետք է սահմանադրությունը խախտենք։ Բայց մենք չենք խախտի սահմանադրությունը։ Եթե կապիտուլյան դավաճանին աթոռից հեռացնում ենք, դրա որ մասն է հակասահմանադրական։ Ով ասել, որ այն ինչ որ մենք ասում ենք հակասահմանադրական է, եթե այդքան մասնագետներ այս 2 ամիսների ընթացքում, նոյեմբերից մինչև հիմա, այդքան մասնագետներ բոլորը բացատրել են սահմանադրական ճանապարհները ապստամբելու եւ անասունի հայվանին այս յեթիմների հավաքածուին ջնջխելու։ Այսինքն այս անպատասխանատու հայտարարությունները այդ միտինգների ժամանակ մի արեք, մարդիկ եկել են կոնկրետ վճռական գործողությունների պատրաստ։ Դուք կամ ունեք այդ գործողությունների պլանը, կամ չունեք։ Այն բաները, որ դուք պատմում եք, իրանք կանանք տանը նստած, իրանք է գրեն, իրանք է ասեն, պրինցիպին մեզ կարդալով եք դուք այդ բաները ասել, որտեղ մենք ձևավորել ենք այդ հանրային կարծիքը, որ այն հիմքն է, որի վրա դուք պետք է գնաք գործողությունների։ Այլ ոչ թե գաք մեր ուղեղները արդյունքեք, մի հատ մեր էջերում ասեք, չէ, այս 40,000 հոգին եկել են, բայց չէ, եկեք աշխատենք այն հենարանի հետ, եկեք ժեխիները համոզենք, հետո նոր այս ինչ բանը անենք։ Եկեք այս պրիդուրկավատի նատոյի տակ պարկած թուրքերի, այսինքն նատոյի տակ պարկել Անդրկովկասում նշանակում է թուրքի տակ պարկել է։ Թուրքի տակ պարկած յեթիմ ուժային համակարգին յանն բերենք մեր կողմ, ո՞նց պետք է բերենք։ Այսօր ինձ լիքը մարդ գրել է կոնկրետ իմեջում։ Գորիսից են եկել Երևան, Գյումրիից են եկել Երևան, Վանաձորից եկել են Երևան, եկել են այս մի օրվա գործողություններ կատարել։ Դուք այդ մարդկանց ասում եք գնացեք տուն, դուք վաղը ոչի բան չեք անելու, ու 2 շաբթի աշխատանքային օր է։ Ում եք դուք բերելու, որ հետո ցույց տակ այն օրը 40,000 էր, այսօր 35,000 կամ 30,000-ը։ Ում եք չասենք այս բանը, չխոսանք այս բաները։ Մինիկոլ էլ դուք եք, բան չասենք։ Ու չէ մեր համար հեշտ չի սենց խոսալը։ Կոնկրետ իմ համար հենց հիմա շատ հեշտ կլներ, ես իմ շանը դուրսը վազեիմ 10 կիլոմետր։
Հետո է տորտ թխեի մաման մի հատ սիրուն կինո նայի։ Չեք կարում, չէ՞ որտեվ հայրենիքը պրծնում է։ Մեզ եկե թաղում են։ Ամեն օր ինձ Էրդողանը հիշեցնում է շաբաթ օրով Էրդողանը սիրուն ժողովը գումարել է։ Ասում է հեսա մենք էս սաղ կառուցում ենք, էս սաղ մերն է, էս անիմն է, էս ծաղնիմն է։ Լեռնային Ղարաբաղն էլ հարգ է բան արել։ Լեռնային Ղարաբաղի պատերազմում հաղթել է թուրքական միասնականությունը։ Իսկ հայ այնքան պարակտված է, որ մի քաղաքական ուժի մարդիկ կանոնել են հրապարակում ժեղի պես գոռում են իրենց ղեկավարի անունը։ Հո դուք հայվան չեք արա։ Չի կարելի չէ տենց բաներ անել։ Это бросается в глаза, մենք Սփյուռքում ապրելով մի քիչ ուրիշ մշակույթի ենք այսպես արում, մենք շատ ենք։ Մենք ուզում ենք ձեզ աջակցել, դա շնորհք է։ Նորմալ չի դա։ Ինչ տակ էր անգնի, թո մի անգամից օգոստոսին, եկեք ստե ցույց արեք, ստե տակ է։ Պրծելա, ձունս հալվե գնացել է, եկեք ստեղ արեք ցույց։ Այ քեզ բան։ Ժեխին ինչ պետք է համոզես 40,000 հոգի մարդ է, եկա մարդը։ Հետո այ այդ 40-50,000 հոգին որ հավաքվում է, կատարում է ինչ-որ գործողություն, այլ մնացածը գալիս միանում է։ Այ մնացածը չի գալու նստի լսի են, ինչ որ ինքը կարող լսի մամուլից ու ինտերնետից։ Անցել է խոսքերի ժամանակը։ Մարդիկ գործողության են ուզում կպնեն։ Այդ 40,000-ը, այ այդ core, հա, այդ Կարինոյի, այդ առանցքայինը որ հավաքվել է, ինքը գնում է ինչ-որ գործողության, հետո մնացած քաղաքն է գալի միանում։ Ու դուք ինքներդ էլ ասում եք, որ ինքը աննասունի ծնունդը չի գնում։ Ասում եք թքում եք երեսին ասում է անձրևը։ Այդ 93 թվականից է մինչև հիմա, իր համար ամեն ինչն է անձրև։ Իր վրա կնիկն է թքում, իր կնիկն է իր սեռական բաներով հայտ արտահայտություններով հետ է խոսում։ Սոֆուլն էլ իրանց սիրում է, երևի այդ երկուսը շատ քաղաքակիրթ մարդիկ են, այդ երկուսին ինքը ծառայում է աննասունի պես, բայ աննասուն ես, բայ չես, բա մարդն իր համար է տենց առաջնորդ ընտրի։ Որ ասում են լավ գեներալ դառնալու համար նորից եմ կրկնում միտքը լայվի սկզբում ասել եմ պետք է լինես լավ զինվոր չէ՞ բայց լավ զինվորը այն է որ կարող անդրի լավ գեներալի դու ճիշտ գեներալի հետևից պետք է գնաս ու ամի եթիմի հետևից չես գնալու եթիմի հետևից գնաս եթիմ ես դառնալու ոչ թե գեներալ շատ եթիմների գեներալ դառնաս սաղ գենիչերի աննասում եք դառել դու այն Լիլոն Մակունցը ելովա ձեզ ինձ ընդ հաչում մաչում դուս տալի Ձեր խոսնակը ձեր պարլամենտի թուրքի գործակալ արա եթիմն է։ Դուք իմ վրա հաթաթ եք տալիս։ Դուք ապշի մեջ մտնելու ժամանակ ունեք կամ իմ մասին կոմենտ գրելու ժամանակ ունեք։ Նշանակում դուք եք Թուրքի ագենտ։ Ո՞ս դրդ խոսալու չունեմ։ Ես այս հենարանի ուսապարկների հետ պարոն Մանուկյան խոսալու չունեմ։ Ինքը ինձ հավասար չի։ Ինքը լեգիտիմ չի, ինքը կապիտուլյանտ է։ Ովշեմ դե որոշեք ընդդիմությունում ինչ եք անում, ոնց եք անում, որտեվ Էրդողանը ասել է, շաբաթով է ասում, կիրակի օրով է ասում, ինչով է ասում, ինքը գալիս է։ Ինքը գալիս է։ Ու ոչ մեկ ձեզ չի նայելու։ Դուք հրապարակում քանի հոգով եք, ոնց մտածեցիք, ով ինչ գոռաց ու անունը գոռաց, вообще չի նայելու։ Ու այ այս տեսանկյունից դուք պետք է նայեք ձեր գործողություններին, այս տեսանկյունից, ոչ թե որ ես եմ սես տենում, որտեվ դրսից եմ նայում ձեր ներսը ուրիշը։ Ուրիշ չի ձեր ներսը։ Ձեր ներսին դրսից նայում է թուրքը։ Ես թուրքին նայածն ու տեսածն եմ ձեզ բացատրում։ Ու դուք պետք է անպայման այդպես համակարգեք մեր պայքարը հայը ընդդեմ պանթուրանիզմի հայը ընդդեմ ցեղասպանության հայը հանուն այդ բարդագույն տարածաշրջանում իրապես մարդու իրավունքների եւ ճիշտ ժողովրդավարական արժե համակարգի հաստատման իր սահմանադրական կարգ ու կանոնով Էտա ճիշտը Ուրիշ բաներ մի պատմեք, իմ էջում գոնե մի պատմեք, մարդը ձեր էջում գրեք, իմ էջում մի եկեք մի ինքնահաստատվեք։ Սաղ ցույցի գնացածն ամենաակտիվ բանն է, ստեղ առանցքն է։ Դուները չի գալի կարծիքները, մի կարդացեք։ Դուք ավելի genius եք, ճիշտ է։ Նոյեմբերի 9-ից մինչև հիմա ոչինչ չարածները կարան գանի մեջ ինձ ասեն, որ ես մարդկանց հիասթափացնում եմ միտինգից։ Միա դուք նայեք մեզ ոնց եք հիասթափացրել։ Ու այդտեղ է ձեր պատասխանատվությունը։ Որտեվ այսօր էլ եք այդ նամյոկները անում, քիչ եք, երկու շաբթի կգաք հլը նոր կտենան, քիչ եք, ինչի? Ու ժամը 6-ին, երկու շաբթի իրիկունը 6-ից հետո, ինչի գործի ժամին արեք, սաղին անեք, գործողություն արեք, քաղաքը ստուպրի գա, ու այդ եթիմի առանձնատունը կամ որ գրողի ջահաննամում որ գտնվում է, սաղ փագեք, ու մի գնացեք մինչև ռադը քաշի գնա, եթե չեք անում, ուրեմն ուրիշ խաղ է գնում
Իսկ եթե ուրիշ խաղ ա գնում, մարդկանց ներվերը մի սղոցեք, սաղից ներվերները ստեղ ա հասած։ Մի սղոցեք մեր ներվերը ու մի օգտագործեք որևէ մեկին, ոչ ձեր քաղաքական օրակարգում, ոչ այդ եթիմ իր քաղաքական օրակարգում, ոչ այդ եզություն գրողների իրենց քաղաքական օրակարգում։ Այսքանը։ Հայ մնանք, հանուն Հայաստանի էս ամեն ինչը անենք ու թուրքի տիրոջ մայրիկը թուրքա հպատակ աննասունների եթիմ մայրիկներն էլ այդ։ Ես շատ եմ սիրում, պաչիկներ ձեզ ու բարի գիշեր։ Մերսի։